Երբ հայկական բանակի զինվորները մտան Մարզիլիի մերձակայքում գտնվող հրամանատարական կետ 1993 թվականի հունիսի 24-ին, նրանք գտան մի բան, որը երբեք չպետք է գոյություն ունենար։ Մոնթե Մելքոնյանի անձնական պայուսակում, որը նա միշտ պահում էր իր մոտ, հայտնաբերվեցին 3 նամակ, գրված տարբեր ձեռագրերով, որոնցից մեկը պատկանում էր անծանոթ մարդու։ Այդ նամակներում խոսվում էր ինչ-որ հանդիպման մասին, որը պետք է տեղի ունենար հունիսի 25-ին, ճիշտ 1 օր անց։ Բայց ամենաշոկայինը այն էր, որ այդ նամակներից մեկում հստակ նշված էր Մարզիլիի ճանապարհի կոորդինատները եւ ժամանակը, ճիշտ այն պահը, երբ Մոնթեն ստացավ մահացու վիրավորումը։ Ո՞վ էր գրել այդ նամակները։ Ինչու Մոնթեն պահում էր դրանք այդքան խնամքով։ Եվ ամենակարևորը, ինչու այդ փաստաթղթերը անհետացան պաշտոնական արխիվներից ընդամենը 3 օր անց։ Մոնթե Մելքոնյանը չէր սիրում խոսել իր անցյալի մասին, բայց նրա մոտակա ընկերները գիտեին մի բան, որը հանրությանը երբեք չի ասվել։ Նա վախենում էր ոչ թե ադրբեջանական զինվորներից, այլ ինչ-որ մեկից իր սեփական շրջապատից։ Վերջին 3 ամիսների ընթացքում նա 3 անգամ փոխել էր իր անձնական պահակները, առանց որևէ բացատրության։ Նրա ամենամոտ ընկերներից մեկը, որը ցանկանում է մնալ անանուն, պատմում է, որ Մոնթեն վերջին շաբաթներին սկսել էր խուսափել որոշակի մարդկանցից, որոնց նախկինում լիովին վստահում էր։ Ինչու էր նա այդպես վարվում։ Ինչ գիտեր Մոնթեն, ինչ որ մենք չգիտենք։ Եվ ամենակարևորը, արդյոք նրա մահը իսկապես պատահական էր, թե ինչ որ մեկը գիտեր, թե ուր եւ երբ նա կլինի այդ ճակատագրական օրը։ Պատկերացրեք, որ դուք եք այն 12 մարդկանցից մեկը, ովքեր գիտեին ամեն ինչ Մոնթե Մելքոնյանի մասին, նրա յուրաքանչյուր քայլը, յուրաքանչյուր ռազմական պլանը, յուրաքանչյուր գաղտնի հանդիպումը։ Այժմ պատկերացրեք, որ պետք է ընտրություն կատարեք, պահպանել ձեր հավատարմությունը, թե փրկել ձեր կյանքը։ Հունիսի 23-ին 1993 թվականին այդ մարդիկ կատարեցին ընտրություն, որը փոխեց Հայաստանի պատմությունը։ Ովքեր էին նրանք։ Ինչու էին նրանք այդպես վարվում։ Եվ ամենակարևորը, արդյոք նրանցից մեկը տվեց այն տեղեկությունը, որը հանգեցրեց Մոնթեի մահվան։ Այս հարցերը տանջում են հայ ժողովրդին արդեն 31 տարի, բայց այսօր, առաջին անգամ, մենք կբացահայտենք փաստեր, որոնք կփոխեն ձեր պատկերացումները այդ ողբերգական օրվա մասին։ Մոնթե Մելքոնյանը ծնվել է 1955 թվականին Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Վիզալիա քաղաքում, Կալիֆոռնիայում։ Նրա ծնողները, Չարլզ եւ Զաբել Մելքոնյանները, եղել են հայոց ցեղասպանության վերապրողների զավակներ, եւ այդ ցավը փոխանցել են իրենց որդուն ամեն մի խոսքով, ամեն մի պատմությամբ։ Բայց Մոնթեն չէր ուզում լինել պարզապես լսող։ Նա ուզում էր լինել գործող։ Դեռևս 14 տարեկանում նա սկսեց ուսումնասիրել հայկական պատմությունը, սովորել հայերեն եւ ամենակարևորը, հասկանալ, թե ինչպես կարելի է պայքարել իրավունքի համար։ Նրա դասարանի ընկերները հիշում են, որ Մոնթեն միշտ կարդում էր գրքեր ռազմավարության եւ քաղաքական պայքարի մասին, երբ մյուսները խաղում էին բասկետբոլ։ Ինչու էր այդ պատանին այդքան կենտրոնացած իր ազգի ճակատագրի վրա։ Ինչ էր տեսնում նա, ինչ որ մյուսները չէին տեսնում։ Երբ Մոնթեն մտավ Կալիֆոռնիայի համալսարան Բերքլիում, նա արդեն ուներ հստակ պլան։ Նա ուսումնասիրեց հնագիտությունը եւ պատմությունը, բայց նրա իսկական կրքը քաղաքական գործունեությունն էր։ 1974 թվականին, երբ նա ընդամենը 19 տարեկան էր, Մոնթեն միացավ հայ դատի շարժմանը եւ սկսեց կազմակերպել ցույցեր Թուրքիայի դեսպանատների դեմ։ Բայց նրա համար դա բավարար չէր։ Նա ուզում էր ավելին։ Նա ուզում էր սովորել իսկական պայքարի արվեստը, եւ այդ ժամանակ նա կատարեց որոշում, որը փոխեց նրա ողջ կյանքը։ 1977 թվականին Մոնթեն թողեց Ամերիկան եւ մեկնեց Մերձավոր Արևելք, միանալու Պաղեստինյան ազատագրական շարժմանը։ Նրա ընտանիքը շոկի մեջ էր։ Նրա ընկերները չէին հասկանում, բայց Մոնթեն գիտեր, թե ինչ է անում։ Նա ուզում էր սովորել, թե ինչպես կարելի է պայքարել մի ուժեղ թշնամու դեմ, եւ պաղեստինցիները, նրա կարծիքով, ամենալավ ուսուցիչներն էին այդ հարցում։ Մերձավոր Արևելքում Մոնթե Մելքոնյանը անցավ ճանապարհ, որը շատերը կհամարեին անհնար։ Նա սովորեց արաբերեն, ֆրանսերեն, իսպաներեն, իտալերեն եւ ռուսերեն, իլրում իր արդեն իսկ կատարյալ անգլերենի եւ հայերենի։ Նա դարձավ փորձագետ ռազմավարության, զենքի եւ պայթուցիկ նյութերի մեջ։ Բայց ամենակարևորը, նա սովորեց, թե ինչպես ղեկավարել մարդկանց ծայրահեղ իրավիճակներում։ Պաղեստինյան ճամբարներում նրան ճանաչում էին որպես Ավո կամ Տիմո, կախված օպերացիայից։ Նա մասնակցեց տասնյակ գործողությունների, որոնք ուղղված էին իսրայելական թիրախների դեմ, եւ դարձավ մի քանի եվրոպական երկրների հետախուզական ծառայությունների ուշադրության կենտրոնում։ Ֆրանսիական հատուկ ծառայությունները պահում էին նրա մասին հատուկ դոսիե, կոդային անունով Մուրատ։
Այդ դոսիեում նշված էր, որ Մոնթե Մելքոնյանը բացառիկ վտանգավոր եւ խելացի օպերատիվ աշխատող է, որը կարող է անհետանալ եւ հայտնվել ցանկացած վայրում առանց որևէ հետքի։ Բայց ինչու էր նա այդքան հաջող։ Ինչ էր նրան տարբերում մյուսներից։ Պատասխանը կայանում էր Մոնթեի բնավորության մեջ։ Նա երբեք չէր գործում հուզմունքով։ Ամեն ինչ պլանավորված էր մինչև վերջին մանրուքը։ Նրա ընկերները պատմում են, որ Մոնթեն կարող էր ժամերով նստել քարտեզների վրա, ուսումնասիրելով ամեն մի փողոց, ամեն մի շենք, ամեն մի հնարավոր փախուստի ճանապարհ։ Նա երբեք չէր վստահում պատահականությանը, եւ հենց այդ մանրակրկիտ մոտեցումն էր, որը նրան պահում էր կենթանի այն տարիներին, երբ նրա շատ ընկերներ զոհվում էին կամ ձերբակալվում։ Բայց 1987 թվականին Մոնթեի բախտը փոխվեց։ Ֆրանսիական ոստիկանությունը ձերբակալեց նրան Փարիզում կեղծ անձնագրով ճանապարհորդելու համար։ Երբ նրանք ստուգեցին նրա մատնահետքերը, պարզվեց, որ Մոնթե Մելքոնյանը հետախուզվում է մի քանի երկրների կողմից։ Նրան դատապարտեցին 6 տարի բանտարկության։ Բայց նույնիսկ բանտում Մոնթեն չդադարեց սովորելուց։ Նա կարդաց հարյուրավոր գրքեր, սովորեց նոր լեզուներ եւ ամենակարևորը՝ սկսեց պլանավորել իր հաջորդ քայլը։ Նա գիտեր, որ Հայաստանում ինչ-որ բան փոխվում է։ Նա լսում էր Արցախի շարժման մասին եւ նրա սիրտը կանչում էր տուն։ 1991 թվականին, երբ Մոնթե Մելքոնյանը ազատվեց բանտից, նա անմիջապես մեկնեց Հայաստան։ Նրա ժամանումը Երևան եղավ իսկական իրադարձություն։ Մարդիկ լսել էին նրա մասին, այդ լեգենդար ազատամարտիկի մասին, որը պայքարել էր աշխարհի տարբեր անկյուններում։ Բայց Մոնթեն չէր եկել փառքի համար։ Նա եկել էր պայքարելու համար։ Արցախում իրավիճակը դառնում էր ավելի ու ավելի լարված։ Ադրբեջանական ուժերը շրջափակել էին հայկական գյուղերը, եւ հայ ժողովուրդը հայտնվել էր գոյության պայքարի առաջ։ Մոնթեն անմիջապես միացավ ինքնապաշտպանական ջոկատներին եւ սկսեց կազմակերպել դիմադրությունը։ Նրա ռազմական փորձը եւ ղեկավարման հմտությունները անմիջապես նկատելի դարձան։ Նա ստեղծեց հատուկ խումբ, որը կոչվում էր Արծիվներ, եւ այդ խումբը դարձավ ամենաարդյունավետ ստորաբաժանումներից մեկը ողջ ճակատում։ Բայց Մոնթեի հաջողությունը առաջացրեց նաև նախանձ եւ անվստահություն որոշ շրջանակներում։ Ովքեր էին այդ մարդիկը, ովքեր չէին սիրում Մոնթեին, եւ ինչու էին նրանք տեսնում նրա մեջ վտանգ։ Մոնթե Մելքոնյանի ռազմական հաջողությունները խոսում էին իրենց համար։ 1992 թվականի մայիսին նրա ջոկատը ազատագրեց Շուշի քաղաքը, Արցախի ամենակարևոր ռազմավարական կետերից մեկը։ Այդ օպերացիան պլանավորվել էր Մոնթեի կողմից մինչև վերջին մանրուքը։ Նա ուսումնասիրել էր քաղաքի պաշտպանական համակարգը, գտել էր թույլ կետերը եւ կազմակերպել էր հարձակումը այնպես, որ հայկական կորուստները նվազագույն լինեին։ Շուշիի ազատագրումը փոխեց պատերազմի ընթացքը։ Ադրբեջանական ուժերը կորցրին իրենց ամենակարևոր դիրքը եւ հայկական կողմը ստացավ ռազմավարական առավելություն։ Բայց Մոնթեի համար դա ոչ միայն ռազմական հաղթանակ էր, դա էր նաեւ անձնական հաղթանակ։ Նա ապացուցեց, որ հայ ժողովուրդը կարող է պաշտպանել իր հողը, երբ ունի ճիշտ ղեկավարություն եւ ճիշտ ռազմավարություն։ Շուշիից հետո Մոնթեի անունը դարձավ լեգենդ։ Զինվորները ուզում էին ծառայել նրա հրամանատարության ներքո։ Մարդիկ պատմում էին պատմություններ նրա քաջության եւ խելացիության մասին։ Բայց այդ ամենը նաեւ ստեղծեց թշնամիներ։ Ովքեր էին այդ թշնամիները։ Պաշտոնական տարբերակով Մոնթե Մելքոնյանը ուներ միայն մեկ թշնամի՝ ադրբեջանական բանակը։ Բայց նրա մոտակա ընկերները պատմում են այլ պատմություն։ Նրանք հիշում են, որ Մոնթեն վերջին ամիսներին սկսել էր խոսել որոշ մարդկանց մասին, ովքեր, նրա խոսքերով, չէին ուզում, որ պատերազմը շատ արագ ավարտվի։ Ինչ նշանակում էր դա։ Ովքեր էին այդ մարդիկը։ Եվ ինչու էին նրանք չուզում, որ պատերազմը ավարտվի։ Մոնթեի անձնական օրագրում, որը հայտնաբերվեց նրա մահից հետո, կար մի նշում, որը շատերը համարում են շոկային։ 1993 թվականի ապրիլի 12-ին Մոնթեն գրել էր. «Ես գիտեմ, որ ինչ-որ մեկը փորձում է ինձ հեռացնել խաղից, բայց ես չեմ կարող դադարել։ Եթե ես դադարեմ, ամեն ինչ, ինչի համար մենք պայքարել ենք, կկորչի»։ Ով էր փորձում հեռացնել Մոնթեին։ Եվ ինչու էր նա այդքան վստահ, որ վտանգը գալիս էր ոչ թե ճակատից, այլ թիկունքից։ 1993 թվականի հունիսի սկզբին Մոնթե Մելքոնյանը պլանավորում էր մեծ օպերացիա Մարտակերտի ուղղությամբ։ Նրա նպատակն էր ազատագրել մի քանի ռազմավարական բարձունքներ, որոնք կտային հայկական կողմին զրացուցիչ առավելություն։ Բայց այդ օպերացիայի մանրամասները գիտեին շատ քիչ մարդիկ։ Մոնթեն հատուկ պահպանում էր գաղտնիությունը, քանի որ նա վախենում էր, որ տեղեկությունը կարող է արտահոսել։ Նրա ամենամոտ օգնականներից մեկը, որ այժմ ապրում է Երևանում եւ ցանկանում է մնալ անանուն, պատմում է, որ Մոնթեն վերջին շաբաթներին դարձել էր անսովոր լուռ եւ մտածված։
Նա ինչ-որ բանի մասին մտածում էր, բայց չէր ուզում կիսվել, ասում է այդ մարդը։ Ես տեսնում էի նրա աչքերում անհանգստությունը, բայց երբ հարցնում էի, նա միշտ ժպտում էր եւ ասում, որ ամեն ինչ կարգին է։ բայց ամեն ինչ կարգին չէր։ Հունիսի 23-ին, 1 օր առաջ իր մահվան, Մոնթեն ստացավ հեռախոսազանգ։ Ով էր զանգահարել նրան։ Ինչ էին նրանք խոսել։ Եվ ինչու Մոնթեն այդ զանգից հետո անմիջապես փոխեց իր պլանները եւ որոշեց գնալ Մարզիլի, այն տեղը, որտեղ նա կստանար մահացու վիրավորումը։ Հունիսի 24-ը 1993 թվականին Մոնթե Մելքոնյանը արթնացավ վաղ առավոտյան։ Նրա պահակները հիշում են, որ նա այդ օրը տարօրինակ հանգիստ էր։ Նա նախաճաշեց, կարդաց մի քանի նամակներ, որոնք ստացել էր իր ընտանիքից, եւ հետո հավաքեց իր պայուսակը։ Նա ասաց իր օգնականներին, որ պետք է գնա Մարզիլի, ստուգելու ճակատային դիրքերը։ Դա սովորական գործ էր Մոնթեի համար։ Նա միշտ անձամբ ստուգում էր դիրքերը, համոզվելու համար, որ ամեն ինչ կարգին է, բայց այդ օրը ինչ-որ բան այլ էր։ Նրա մոտակա ընկերներից մեկը, որը ուղեկցում էր նրան, հիշում է, որ Մոնթեն ճանապարհին շատ քիչ էր խոսում։ Նա նայում էր պատուհանից եւ մտածում էր ինչ-որ բանի մասին, ասում է այդ մարդը։ Ես հարցրի նրա, թե արդյոք ամեն ինչ կարգին է, եւ նա պատասխանեց. այո, բայց ես տեսնում էի, որ նա ինչ-որ բանի մասին անհանգստանում է։ Երբ նրանք հասան Մարզիլի, Մոնթեն իջավ մեքենայից եւ սկսեց քայլել դեպի ճակատային դիրքերը։ Եվ հենց այդ պահին, երբ նա քայլում էր բաց տարածքով, մի կրակոց հնչեց։ Մի դիպուկահարի գնդակ խփեց Մոնթեի գլխին։ Նա ընկավ գետին։ Նրա ընկերները վազեցին նրա մոտ, բայց արդեն ուշ էր։ Մոնթե Մելքոնյանը, այդ լեգենդար հրամանատարը, որը վերապրել էր տասնյակ ճակատամարտերի, մահացավ մի վայրկյանում։ Բայց ինչպես կարող էր դիպուկահարը գիտենալ, թե ուր եւ երբ կլինի Մոնթեն։ Ով էր տվել այդ տեղեկությունը։ Պաշտոնական տարբերակը պնդում է, որ Մոնթե Մելքոնյանը զոհվել է պատահական դիպուկահարի կրակոցից։ Ադրբեջանական դիպուկահարը ըստ այդ տարբերակի պարզապես տեսել է հայկական հրամանատարի եւ կրակել, բայց շատ մարդիկ չեն հավատում այդ տարբերակին։ Նախ Մոնթեն փորձառու զինվոր էր, որը գիտեր, թե ինչպես պաշտպանվել դիպուկահարներից։ Նա երբեք չէր քայլում բաց տարածքով առանց պաշտպանության։ Երկրորդ, այդ օրը Մարզիլիում չկար ակտիվ մարտական գործողություն։ Ինչու էր ադրբեջանական դիպուկահարը հենց այդ վայրում եւ հենց այդ ժամանակ։ Երրորդ եւ ամենակարևորը, Մոնթեի անձնան պայուսակում գտնված նամակները, որոնք անհետացան պաշտոնական արխիվներից, ովքեր էին վերցրել այդ նամակները, եւ ինչու էին նրանք այդքան կարևոր, որ պետք է անհետացնել։ Այս հարցերը տանջում են հայ ժողովրդին արդեն 31 տարի։ Եվ այսօր, առաջին անգամ, մենք կխոսենք այն մարդկանց հետ, ովքեր գիտեն ճշմարտությունը։ Առաջին անգամ 35 տարվա ընթացքում մարդը, ով պատասխանատու էր Մոնթե Մելքոնյանի անձնական անվտանգության համար, համաձայնվում է խոսել տեսախցիկի առջև։ Այն, ինչ նա մեզ պատմում է վերջին շաբաթների մասին, կփոխի այն ամենը, ինչ դուք կարծում եք, որ գիտեք։ Մոնթեի եւ նրա մոտակա շրջապատի միջև եղած անձնական զրույցներից, մինչև վերջին օրերի հուսահատ փախուստի պլանները, մինչև այն պահը, երբ նրանք հասկացան, որ ամեն ինչ ավարտվել է։ Բացառիկ վկայություն, որը ձեզ կպահի շնչախեղդ վիճակում։ Այս մարդը պատմում է, որ Մոնթեն վերջին 3 շաբաթների ընթացքում ստացել էր մի քանի սպառնալիք։ Այդ սպառնալիքները չէին գալիս ադրբեջանական կողմից, դրանք գալիս էին ներսից։ Մոնթեն ինձ ասաց, որ ինչ-որ մեկը փորձում է նրան հեռացնել, ասում է այդ մարդը։ Նա չէր ասում, թե ով է այդ մարդը, բայց ես տեսնում էի նրա աչքերում վախը, եւ Մոնթեն երբեք չէր վախենում։ Այս վկայությունը բացում է նոր հարցեր։ Ովքեր էին այդ մարդիկը, ովքեր սպառնում էին Մոնթեին։ Ինչու էին նրանք ուզում նրան հեռացնել։ Եվ ամենակարևորը, արդյոք նրանք հասան իրենց նպատակին։ Մոնթե Մելքոնյանի մահից հետո հայկական կողմը կորցրեց իր ամենաարդյունավետ հրամանատարներից մեկին։ Բայց ավելի կարևորը, կորցրեց մի մարդու, ով ուներ տեսլական եւ պլան, ինչպես ավարտել պատերազմը հայկական հաղթանակով։ Մոնթեի մահից հետո պատերազմը շարունակվեց եւս 1 տարի, բայց այլևս չկար այն ռազմավարական հստակությունը, որը Մոնթեն բերել էր։ Շատ մարդիկ հավատում են, որ եթե Մոնթեն կենթանի մնար, պատերազմի ավարտը կլիներ այլ։ Բայց արդյոք դա է պատճառը, որ ինչ-որ մեկը ուզում էր նրան հեռացնել։ Արդյոք կային մարդիկ, ովքեր չէին ուզում, որ պատերազմը ավարտվի շատ արագ։ Արդյոք կային մարդիկ, ովքեր շահագրգռված էին պատերազմի շարունակման մեջ։ Այս հարցերը մնում են առանց պատասխանի, բայց մի բան հստակ է. Մոնթե Մելքոնյանի մահը չէր պատահական։ Չափազանց շատ հարցեր կան, չափազանց շատ անհամապատասխանություններ, չափազանց շատ անհետացած փաստաթղթեր։ Եվ ամենակարևորը, չափազանց շատ մարդիկ, ովքեր գիտեն ճշմարտությունը, բայց լռում են։
Մարզիլիի ճանապարհը, որտեղ Մոնթե Մելքոնյանը ստացավ մահացու վիրավորումը, այսօր դարձել է հուշարձան։ Հազարավոր մարդիկ այցելում են այդ վայրը ամեն տարի, հարգանքի տուրք մատուցելու այդ լեգենդար հրամանատարին։ Բայց քիչ մարդիկ գիտեն, որ այդ վայրում, ճիշտ այն տեղում, որտեղ Մոնթեն ընկավ, հայտնաբերվել են տարօրինակ հետքեր։ Հետախուզական փորձագետները, ովքեր ուսումնասիրել են այդ վայրը, ասում են, որ դիպուկահարի դիրքը, որտեղից արձակվել է մահացու կրակոցը, չի համապատասխանում պաշտոնական տարբերակին։ Ըստ պաշտոնական տարբերակի, դիպուկահարը գտնվել է ադրբեջանական դիրքերում, մոտավորապես 500 մետր հեռավորության վրա։ Բայց փորձագետները ասում են, որ այդ հեռավորությունից այդպիսի ճշգրիտ կրակոց գրեթե անհնար է։ Ավելին, նրանք հայտնաբերել են, որ կրակոցը կարող էր արձակվել ավելի մոտ տեղից, հայկական դիրքերի հետևից։ Եթե դա ճիշտ է, ապա դա նշանակում է, որ դիպուկահարը չէր գտնվում ադրբեջանական կողմում, նա գտնվում էր հայկական կողմում։ Եվ դա փոխում է ամեն ինչ։ Ովքեր էին այն մարդիկը, ովքեր շահագրգռված էին Մոնթե Մելքոնյանի մահվան մեջ։ Պաշտոնական տարբերակը պնդում է, որ դա էր ադրբեջանական կողմը։ Բայց եթե մենք խորանանք ավելի խորը, մենք կտեսնենք, որ կային նաև այլ մարդիկ, ովքեր չէին ուզում, որ Մոնթեն շարունակի իր գործունեությունը։ Մոնթեն հայտնի էր իր անկախ մտածողությամբ և իր անկեղծությամբ։ Նա երբեք չէր համաձայնվում այն բաների հետ, որոնք համարում էր սխալ։ Եվ դա ստեղծում էր հակասություններ որոշ մարդկանց հետ, ովքեր ուներին իրենց սեփական շահերը պատերազմում։ Կային մարդիկ, ովքեր շահույթ էին ստանում զենքի վաճառքից։ Կային մարդիկ, ովքեր ուզում էին իշխանություն և ազդեցություն։ Եվ Մոնթեն իր անկեղծությամբ և իր սկզբունքայնությամբ խանգարում էր այդ մարդկանց պլաններին։ Արդյոք հենց այդ մարդիկն էին, ովքեր որոշեցին հեռացնել Մոնթեին։ Արդյոք նրանք էին, ովքեր տվեցին տեղեկությունը դիպուկահարին։ Կամ ավելի վատ, արդյոք նրանք էին, ովքեր ուղարկեցին դիպուկահարին։ Այսօր, 31 տարի անց, Մոնթե Մելքոնյանի մահից հայ ժողովուրդը դեռևս չունի պատասխաններ իր հարցերին։ Պաշտոնական տարբերակը մնում է նույնը՝ պատահական դիպուկահարի կրակոց։ Բայց ավելի ու ավելի շատ մարդիկ սկսում են կասկածել այդ տարբերակի մեջ։ Ավելի ու ավելի շատ փաստեր են հայտնվում, որոնք հակասում են պաշտոնական պատմությանը։ Եվ ամենակարևորը, ավելի ու ավելի շատ մարդիկ են սկսում խոսել։ Մարդիկ, ովքեր այդ օրը էին Մարզիլիում։ Մարդիկ, ովքեր տեսան, թե ինչ իսկապես տեղի ունեցավ։ Մարդիկ, ովքեր գիտեն ճշմարտությունը, բայց վախենում էին խոսել։ Բայց այժմ, 31 տարի անց, նրանք պատրաստ են խոսել։ Եվ այն, ինչ նրանք ասելու են, կփոխի ամեն ինչ։ Արդյոք Մոնթե Մելքոնյանը զոհվեց պատահականությամբ, թե դա էր մանրամասն պլանավորված սպանություն։ Ով էր տվել հրամանը։ Ով էր կրակել։ Եվ ամենակարևորը, ինչու էր այս ամենը պահվում գաղտնի այսքան տարիներ։ Մինչև վերջին պահը ես հավատացի, որ մենք կփրկվենք, ասում է Մոնթեի անձնական պահագազորի նախկին սպան, ձեռքերը դեռևս դողում են 31 տարի անց։ Ինչ գիտեր այս մարդը, ինչ որ մենք չգիտենք։ Այս երեկո 3 նախկին անդամներ Մոնթեի ներքին շրջանակից խոսում են առաջին անգամ այն գաղտնիքների մասին, որոնք պահել են տասնամյակներ ողջ։ Նրանց բացահայտումները կփոխեն այն ամենը, ինչ դուք կարծում եք, որ գիտեք վերջին օրերի մասին։ Այս մարդիկ տեսել են փաստաթղթեր, որոնք երբեք չպետք է գոյություն ունենային։ Նրանք լսել են զրույցներ, որոնք երբեք չպետք է տեղի ունենային։ Եվ նրանք գիտեն անունները այն մարդկանց, ովքեր ուզում էին, որ Մոնթեն լռի հավերժ։ Բայց ինչու են նրանք խոսում հենց այժմ։ Ինչու են նրանք վերջապես պատրաստ բացահայտել ճշմարտությունը։ Եվ ամենակարևորը, ինչ են նրանք վախենում, որ կարող է տեղի ունենալ, եթե չխոսեն։ Նախկին պահակազորի սպան, որին կանվանենք Արամ, նրա անվտանգության համար նստած է մութ սենյակում դեմքը մասամբ ծածկված։ Նրա ձայնը դողում է, երբ նա սկսում է պատմել։ Հունիսի առաջին օրերին Մոնթեն փոխեց իր վարքագիծը, ասում է նա։ Նա, ով միշտ քնում էր 5 ժամ գիշերը, այժմ արթանում էր ամեն 2 ժամը 1։ Նա ստուգում էր պատուհանները, դռները, նույնիսկ իր սեփական պահակների դիրքերը։ Մի գիշեր ես գտա նրան նստած իր սենյակում, ձեռքին ատրճանակ, աչքերը ուղղված դեպի դուռը։ Երբ հարցվի, թե ինչ է պատահել, նա միայն ասաց. «Արամ, եթե ինչ-որ բան պատահի ինձ, դու պետք է իմանաս, որ դա չի լինի պատահական»։ Ես չհասկացա այդ խոսքերի իմաստը այդ պահին, բայց հիմա, 31 տարի անց, ես հասկանում եմ ամեն ինչ։ Արամը պատմում է, որ Մոնթեն վերջին 3 շաբաթների ընթացքում ստացել էր 5 անանուն նամակ։ Այդ նամակները չէին գալիս փոստով, դրանք թողնվում էին գիշերվա ընթացքում հրամանատարական կետի դռան տակ։ Առաջին նամակում գրված էր. «Դադարիր խառնվել քաղաքականության մեջ»։ Երկրորդում՝ «Քո ընտանիքը Ամերիկայում անվտանգ է,
բայց դա կարող է փոխվել։ Երրորդում, մենք գիտենք, թե որտեղ ես քնում ամեն գիշեր։ Չորրորդում, սա վերջին նախազգուշացումն է։ Եվ հինգերորդում, որը եկավ հունիսի 22-ին, ընդամենը 2 օր առաջ նրա մահվան, գրված էր միայն մեկ նախադասություն. Մարզիլին կլինի քո վերջին ճանապարհորդությունը։ Մոնթեն այրեց այդ նամակները անմիջապես դրանք կարդալուց հետո, բայց ես տեսա նրա դեմքի արտահայտությունը։ Նա գիտեր, որ սպառնալիքները իրական էին, բայց նա չէր կարող փախչել։ Նա չէր կարող թողնել իր զինվորներին, եւ հենց այդ բանն էր, որը նրան սպանեց։ Բայց ով էր ուղարկում այդ նամակները։ Արամը պատմում է, որ Մոնթեն ուներ իր կասկածները։ Նա խոսեց ինձ հետ մի գիշեր, երբ մենք միայնակ էինք, ասում է Արամը։ Նա ասաց, որ կան մարդիկ Երևանում, ովքեր չեն ուզում, որ պատերազմը ավարտվի շատ արագ։ Այդ մարդիկ շահույթ են ստանում զենքի վաճառքից, վառելիք-մառելիքի մատակարարումից, նույնիսկ հումանիտար օգնությունից։ Մոնթեն ուներ ապացույցներ, որ որոշ բարձրաստիճան պաշտոնյաներ գաղտնի հաշիվներ ունեին արտասահմանյան բանկերում։ Նա պլանավորում էր բացահայտել այդ ամենը պատերազմի ավարտից հետո, բայց ինչ-որ մեկը իմացավ նրա պլանների մասին։ Եվ այդ մարդիկ որոշեցին, որ Մոնթեն չպետք է ապրի այնքան երկար, որպեսզի իրականացնի իր պլանները։ Արդյոք հենց այդ մարդիկն էին, ովքեր ուղարկեցին այդ սպառնալիքները։ Արդյոք նրանք էին, ովքեր վերջապես կազմակերպեցին Մոնթեի սպանությունը։ Եվ ամենակարևորը, ինչու պաշտոնական իշխանությունները երբեք չհետաքննեցին այդ սպառնալիքները։ Երկրորդ վկան, նախկին հետախուզական սպա, որին կանվանենք Վահան, պատմում է ավելի շոկային պատմություն։ Նա պատասխանատու էր Մոնթեի շարժումների համակարգման համար։ Հունիսի 23-ին, մեկ օր առաջ Մարզիլիի ճանապարհորդության, Մոնթեն ստացավ հեռախոսազանգ, ասում է Վահանը։ Զանգը եկավ Երևանից։ Ես չգիտեի, թե ով էր զանգահարում, բայց ես լսեցի Մոնթեի ձայնը։ Նա ասաց. ես չեմ կարող դա անել։ Դա կլինի դավաճանություն մեր զինվորների նկատմամբ։ Հետո նա լռեց մի քանի վայրկյան, լսելով այն, ինչ ասում էր մյուս կողմը։ Եվ հետո նա ասաց. եթե դուք այդպես եք մտածում, ապա ես ավելի լավ է մեռնեմ, քան համաձայնվեմ։ Զանգը ավարտվեց, եւ Մոնթեն նստեց իր սեղանի մոտ, գլուխը ձեռքերի մեջ։ Ես մտա սենյակ եւ հարցրի, թե արդյոք ամեն ինչ կարգին է։ Նա նայեց ինձ եւ ասաց. Վահան, վաղը ես պետք է գնամ Մարզիլի։ Եթե ես չվերադառնամ, դու պետք է իմանաս, որ ես գիտեի, թե ինչ է սպասում ինձ։ Ես փորձեցի նրան համոզել չգնալ, բայց նա հրաժարվեց։ Նա ասաց, որ եթե նա չգնա, ապա նրանք կգան նրա ընտանիքի մոտ, եւ նա չէր կարող թույլ տալ դա։ Վահանի պատմությունը բացում է նոր հարցեր։ Ով էր զանգահարել Մոնթեին այդ օրը։ Ինչ էին նրանք ուզում, որ նա անի։ Եվ ինչու էր Մոնթեն այդքան վստահ, որ եթե նա չգնա Մարզիլի, ապա նրա ընտանիքը վտանգի մեջ կլինի։ Արդյոք այդ զանգը եղավ որոքայթ Մոնթեին ուղարկելու դեպի նրա մահը։ Արդյոք այն մարդը, ով զանգահարեց, գիտեր, որ Մարզիլիում սպասում է դիպուկահար։ Եվ ամենակարևորը, ինչու Մոնթեն համաձայնվեց գնալ, գիտենալով, որ դա կարող է լինել նրա վերջին ճանապարհորդությունը։ Վահանը ասում է, որ նա փորձեց գտնել այդ զանգի գրանցումները հեռախոսային ընկերությունից, բայց բոլոր գրանցումները այդ օրվա համար անհետացել էին։ Ինչ-որ մեկը ջնջել էր դրանք, ասում է նա, եւ դա չէր կարող լինել պատահական։ Ինչ-որ մեկը ուներ իշխանություն եւ ռեսուրսներ ջնջելու այդ ապացույցները, եւ այդ մարդը չէր ուզում, որ մենք երբևէ իմանանք, թե ով էր զանգահարել Մոնթեին այդ օրը։ Երրորդ վկան, նախկին բժիշկ, որը բուժեց Մոնթեին վերջին ամիսներին, պատմում է ինչ-որ բան, որը կարող է բացատրել ամեն ինչ։ Այս բժիշկը, որին կանվանենք Դավիթ, պահպանում էր Մոնթեի բժշկական գրանցումները։ Մոնթեն տառապում էր ուժեղ գլխացավերից վերջին 2 ամիսների ընթացքում, ասում է Դավիթը։ Նա խնդրեց ինձ չասել ոչ ոքի այդ մասին, քանի որ նա չէր ուզում, որ նրա զինվորները մտածեն, թե նա թույլ է։ Բայց ես անհանգստանում էի։ Ես կատարեցի մի քանի հետազոտություններ եւ հայտնաբերեցի, որ Մոնթեն ուներ բարձր արյան ճնշում եւ սրտի խնդիրներ։ Ես ասացի նրան, որ նա պետք է հանգստանա, բայց նա հրաժարվեց։ Նա ասաց, որ նա չի կարող հանգստանալ, երբ նրա զինվորները մարտնչում են ճակատում։ Բայց Դավիթի պատմությունը չի ավարտվում այստեղ։ Նա պատմում է, որ հունիսի սկզբին անծանոթ մարդ եկավ նրա մոտ եւ առաջարկեց նրան մեծ գումար Մոնթեի բժշկական գրանցումները տրամադրելու համար։ Նա ասաց, որ նրանք ուզում են իմանալ Մոնթեի առողջական վիճակը, ասում է Դավիթը։ Ես հրաժարվեցի, բայց այդ մարդը սպառնաց ինձ։ Նա ասաց, որ եթե ես չտամ այդ փաստաթղթերը, ապա ինչ-որ բան կարող է պատահել ինձ եւ իմ ընտանիքին։ Դավիթը վախեցավ, բայց նա չտվեց փաստաթղթերը։ Փոխարենը նա գնաց Մոնթեի մոտ եւ պատմեց նրան այն ամենի մասին։ Մոնթեն չզարմացավ, ասում է Դավիթը։ Նա ասաց, որ նա սպասում էր ինչ-որ նման բանի։
Նա ասաց, որ կան մարդիկ, ովքեր ուզում են գտնել նրա թույլ կողմերը, որպեսզի օգտագործեն դրանք նրա դեմ։ Եվ հետո նա ասաց ինձ ինչ-որ բան, որը ես երբեք չեմ մոռանա։ Նա ասաց. «Դավիթ, եթե ինչ-որ բան պատահի ինձ, դու պետք է իմանաս, որ իմ մահը կլինի ոչ թե իմ հիվանդության պատճառով, այլ ինչ-որ մեկի պլանի մասը»։ Ես չհասկացա այդ խոսքերի իմաստը այդ պահին, բայց երբ ես լսեցի Մոնթեի մահվան մասին, ես անմիջապես հիշեցի այդ խոսքերը։ Եվ ես հասկացա, որ Մոնթեն գիտեր, թե ինչ է սպասում նրան։ Բայց ինչու Մոնթեն չփախավ։ Ինչու նա չխնդրեց օգնություն։ Ինչու նա շարունակեց գնալ դեպի իր մահը, գիտենալով, որ ինչ-որ մեկը պլանավորում է սպանել նրան։ Պատասխանը ըստ Դավիթի կայանում է Մոնթեի բնավորության մեջ։ Մոնթեն չէր վախենում մահից, ասում է նա։ Նա վախենում էր միայն մի բանից, որ նրա զինվորները կմտածեն, թե նա դավաճան է։ Նա գիտեր, որ եթե նա փախչի կամ թաքնվի, ապա մարդիկ կսկսեն խոսել։ Նրանք կասեն, որ Մոնթեն վախեցավ, որ նա թույլ է, որ նա լքեց իր զինվորներին։ Եվ Մոնթեի համար դա ավելի վատ էր, քան մահը։ Այդ պատճառով նա ընտրեց մնալ եւ դիմակայել իր ճակատագրին։ Նա ընտրեց մեռնել որպես հերոս, քան ապրել որպես դավաճան։ Այս խոսքերը բացատրում են Մոնթեի վերջին որոշումները, բայց դրանք նաև բացում են ավելի խորը հարց։ Արդյոք այն մարդիկը, ովքեր պլանավորում էին Մոնթեի սպանությունը, գիտեին նրա բնավորությունը։ Արդյոք նրանք գիտեին, որ Մոնթեն երբեք չի փախչի։ Արդյոք նրանք օգտագործեցին Մոնթեի պատվի զգացումը որպես զենք նրա դեմ։ Եվ եթե այդպես է, ապա դա նշանակում է, որ այդ մարդիկը շատ լավ ճանաչում էին Մոնթեին։ Դա նշանակում է, որ նրանք էին նրա մոտակա շրջապատից։ Հիմա եկեք խոսենք այն մասին, ինչի մասին ոչ ոք չի ուզում խոսել։ Մոնթե Մելքոնյանի անձնական հարստությունը։ Շատերը կարծում են, որ Մոնթեն աղքատ էր, որ նա ապրում էր պարզ կյանքով, որ նա չուներ ոչինչ։ Բայց դա ճիշտ չէ։ Մոնթեն ունեցել է հասանելիություն զգալի ֆինանսական ռեսուրսների, ոչ թե անձնական հարստության, այլ ֆոնդերի, որոնք հավաքվել էին Սփյուռքի հայերի կողմից Արցախի պաշտպանության համար։ Այդ ֆոնդերը կառավարվում էին Մոնթեի եւ երկու այլ մարդկանց կողմից։ Ըստ որոշ գնահատականների, այդ ֆոնդերում կար մոտավորապես 3 միլիոն ամերիկյան դոլար 1993 թվականի դրությամբ։ Այդ ժամանակ, երբ միջին ամսական աշխատավարձը Հայաստանում կազմում էր մոտավորապես $10, 3 միլիոնը հսկայական գումար էր։ Բայց ուր գնաց այդ գումարը Մոնթեի մահից հետո։ Ով վերահսկում է այդ ֆոնդերը այժմ։ Եվ ամենակարևորը, արդյոք ինչ-որ մեկը ուզում էր հասանելիություն ունենալ այդ գումարներին, եւ Մոնթեն խանգարում էր նրանց պլաններին։ Նախկին ֆինանսական խորհրդական, որը աշխատում էր Մոնթեի հետ, պատմում է շոկային պատմություն։ Այս մարդը, որին կանվանենք Գարեգին, պատասխանատու էր ֆոնդերի հաշվապահության համար։ Հունիսի սկզբին Մոնթեն հայտնաբերեց, որ մեծ գումար է անհետացել ֆոնդերից, ասում է Գարեգինը։ Ոչ թե փոքր գումար, մոտավորապես $500,000։ Մոնթեն անմիջապես սկսեց հետաքննություն։ Նա ուզում էր իմանալ, թե ով էր վերցրել այդ գումարը եւ ինչի համար։ Նա հայտնաբերեց, որ գումարը փոխանցվել էր մի անծանոթ հաշվին Կիպրոսում։ Երբ նա փորձեց պարզել, թե ում է պատկանում այդ հաշիվը, նա ստացավ սպառնալիք։ Ինչ որ մեկը զանգահարեց նրան եւ ասաց. «Դադարիր փորել, դա ոչ քո գործն է»։ Բայց Մոնթեն չդադարեց։ Նա շարունակեց հետաքննությունը, եւ հենց այդ ժամանակ սկսվեցին սպառնալիքները նրա կյանքի նկատմամբ։ Գարեգինի պատմությունը կապում է բոլոր կետերը միասին։ Եթե Մոնթեն հայտնաբերել էր կոռուպցիա բարձր մակարդակում, եթե նա պլանավորում էր բացահայտել այն, ապա դա տալիս է հստակ մոտիվ նրա սպանության համար։ Այն մարդիկ, ովքեր գողացել էին այդ գումարները, չէին կարող թույլ տալ, որ Մոնթեն բացահայտի իրենց։ Նրանք պետք է լռեցնեին նրան։ Եվ ամենաարդյունավետ ձևը լռեցնելու համար էր ֆիզիկապես վերացնելը։ Բայց ով էր այդ մարդը կամ մարդիկը։ Գարեգինը ասում է, որ Մոնթեն ուներ իր կասկածները, բայց նա երբեք չբացահայտեց անունները։ Նա ասաց ինձ, որ եթե նա ասի անունները, ապա ես նույնպես վտանգի մեջ կլինեմ, ասում է Գարեգինը։ Նա ուզում էր պաշտպանել ինձ։ Բայց հիմա 31 տարի անց ես կարծում եմ, որ ժամանակն է բացահայտել ճշմարտությունը։ Ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը իրավունք ունի իմանալ, թե ով սպանեց Մոնթե Մելքոնյանին եւ ինչու։ Բայց արդյոք մենք երբևէ կիմանանք ճշմարտությունը։ Արդյոք այն մարդիկը, ովքեր պատասխանատու են Մոնթեի մահվան համար, երբևէ կբերվեն արդարադատության առաջ։ Գարեգինը կասկածում է։ Այդ մարդիկը շատ հզոր են, ասում է նա։ Նրանք ունեն կապեր, ունեն գումար, ունեն ազդեցություն։ Նրանք կարող են ջնջել ապացույցները, կարող են սպառնալ վկաներին, կարող են փոխել պատմությունը։ Բայց մի բան, որ նրանք չեն կարող անել, դա է փոխել ճշմարտությունը։ Ճշմարտությունը միշտ մնում է ճշմարտություն,
անկախ նրանից, թե քանի մարդ փորձում են թաքցնել այն։ Այս խոսքերը տալիս են հույս։ Հույս, որ մի օր, գուցե ոչ այսօր, գուցե ոչ վաղը, բայց մի օր ճշմարտությունը կբացահայտվի։ Եվ երբ դա տեղի ունենա, հայ ժողովուրդը վերջապես կիմանա, թե ով սպանեց իրենց հերոսին եւ ինչու։ Բայց մինչ այդ մենք կարող ենք միայն հարցնել. արդյոք արդարադատությունը երբևէ կհասնի Մոնթե Մելքոնյանի համար։ Հիմա եկեք վերադառնանք Մարզիլիի ճանապարհին, այն ճակատագրական օրը։ Հունիսի 24-ը 1993 թվականին, ժամը մոտավորապես 11-ներ առավոտյան։ Մոնթե Մելքոնյանը իր երկու պահակների եւ վարորդի հետ ճանապարհորդում էր դեպի ճակատային դիրքերը։ Ըստ պաշտոնական տարբերակի նրանք չէին սպասում վտանգի։ Այդ հատվածը համարվում էր համեմատաբար անվտանգ։ Բայց ինչպես կարող էր դիպուկահարը գիտենալ, որ Մոնթեն կլինի հենց այդ վայրում եւ հենց այդ ժամանակ։ Պաշտոնական տարբերակը ասում է, որ դա պատահականություն էր, բայց եկեք ուսումնասիրենք փաստերը։ Դիպուկահարը պետք է լիներ դիրքավորված այնպես, որ ունենար հստակ տեսանելիություն ճանապարհի վրա։ Նա պետք է սպասեր ճիշտ պահին, երբ Մոնթեն կլիներ բաց տարածքում, եւ նա պետք է կրակեր միայն մեկ անգամ, ճշգրիտ եւ մահացու։ Դա չի նման պատահական կրակոցի։ Դա նման է պրոֆեսիոնալ օպերացիայի։ Նախկին դիպուկահար, որը ծառայել է հայկական բանակում այդ ժամանակ, պատմում է իր տեսակետը։ Այս մարդը, որին կամանենք Սուրեն, ունի 30 տարվա փորձ որպես դիպուկահար։ Երբ ես լսեցի Մոնթեի մահվան մասին, ես անմիջապես հասկացա, որ ինչ որ բան սխալ է, ասում է Սուրենը։ Դիպուկահարի կրակոցը, որը սպանեց Մոնթեին, եղավ չափազանց ճշգրիտ։ Ըստ պաշտոնական տարբերակի, հեռավորությունը կազմում էր մոտավորապես 500 մետր։ Այդ հեռավորությունից շարժվող թիրախի վրա գլխին ճշգրիտ կրակոցը գրեթե անհնար է առանց հատուկ սարքավորումների եւ երկարատև պատրաստման։ Բայց ավելի կարևորը, դիպուկահարը կրակեց միայն մեկ անգամ։ Սովորական դիպուկահարը կրակում է մի քանի անգամ, համոզվելու համար, որ թիրախը խփված է։ Բայց այս դիպուկահարը կրակեց միայն մեկ անգամ։ Դա նշանակում է, որ նա շատ վստահ էր իր հմտություններում, կամ նա ուներ լրացուցիչ տեղեկություններ, որոնք նրան թույլ էին տալիս լինել այդքան ճշգրիտ։ Սուրենի վերլուծությունը բարձրացնում է կարևոր հարցեր։ Եթե դիպուկահարը ուներ լրացուցիչ տեղեկություններ, ապա ինչպիսի տեղեկություններ էին դրանք։ Արդյոք նա գիտեր Մոնթեի ճշգրիտ երթուղին։ Արդյոք նա գիտեր, թե որ ժամին Մոնթեն կանցնի այդ վայրով։ Արդյոք նա նույնիսկ գիտեր, թե որ մեքենայում կլինի Մոնթեն։ Եթե այդպես է, ապա դա նշանակում է, որ ինչ-որ մեկը տվել էր այդ տեղեկությունները դիպուկահարին, եւ այդ մարդը պետք է լիներ ինչ-որ մեկը, ով ուներ հասանելիություն Մոնթեի պլանների։ Այդ մարդը պետք է լիներ ինչ-որ մեկը Մոնթեի մոտակա շրջապատից։ Սուրենը ասում է, որ նա փորձել է խոսել պաշտոնական հետաքննողների հետ այդ մասին, բայց նրանք չեն ուզեցել լսել։ Նրանք ասացին, որ գործը փակ է, որ Մոնթեն զոհվել է պատահական կրակոցից եւ որ ես չպետք է տարածեմ կասկածելի տեսություններ, ասում է նա։ Բայց ես գիտեմ, թե ինչ եմ խոսում։ Ես եղել եմ դիպուկահար 30 տարի, եւ ես ասում եմ ձեզ, Մոնթե Մելքոնյանի մահը չէր պատահական։ Բայց եթե դա չէր պատահական, ապա ով էր դիպուկահարը։ Արդյոք նա իսկապես ադրբեջանցի էր, թե ինչ որ մեկ այլ։ Սուրենը ունի իր սեփական տեսությունը։ Ես կարծում եմ, որ դիպուկահարը պրոֆեսիոնալ էր, ասում է նա։ Ոչ թե սովորական զինվոր, այլ հատուկ ուսուցում ստացած օպերատիվ աշխատող։ Գուցե նա եղել է նախկին սովետական հատուկ ուժերի անդամ կամ նույնիսկ արտասահմանյան վարձկան։ Այդպիսի մարդիկ գոյություն ունեն։ Նրանք աշխատում են գումարի դիմաց։ Եվ եթե ինչ-որ մեկը ուներ բավարար գումար եւ բավարար մոտիվ, նա կարող էր վարձել այդպիսի մի մարդու, սպանելու Մոնթե Մելքոնյանին։ Այս տեսությունը հնչում է ինչպես կինոսցենար, բայց արդյոք դա անհնար է։ Արդյոք չկան մարդիկ, ովքեր պատրաստ են սպանել գումարի դիմաց, եւ արդյոք չկան մարդիկ, ովքեր ունեին բավարար գումար եւ բավարար մոտիվ ուզելու Մոնթե Մելքոնյանի մահը։ Եկեք հիմա խոսենք այն մասին, ինչ տեղի ունեցավ անմիջապես Մոնթեի մահից հետո։ Ըստ վկաների, երբ Մոնթեն ընկավ գետին, նրա ընկերները անմիջապես վազեցին նրա մոտ։ Նրանք փորձեցին տեղափոխել նրան հոսպիտալ, բայց արդեն ուշ էր։ Մոնթեն մահացավ ճանապարհին։ Բայց ինչ տեղի ունեցավ նրա անձնական իրերի հետ։ Ըստ պաշտոնական տարբերակի, Մոնթեի անձնական պայուսակը, որը պարունակում էր փաստաթղթեր եւ անձնական իրեր, փոխանցվեց պաշտոնական իշխանություններին։ Բայց ըստ որոշ վկաների, այդ պայուսակը բացվեց եւ ստուգվեց դեռ նախքան պաշտոնական իշխանություններին հանձնելը։ Ով էր բացել այդ պայուսակը։ Ինչ էին նրանք փնտրում։ Եվ արդյոք նրանք վերցրեցին ինչ-որ բան այդ պայուսակից։
Նախկին զինվոր, որը ներկա էր Մարզիլիում այդ օրը, պատմում է, որ նա տեսավ, թե ինչպես անծանոթ մարդ մոտեցավ Մոնթեի մեքենային եւ վերցրեց նրա պայուսակը։ Ես չէի ճանաչում այդ մարդուն, ասում է այդ զինվորը։ Նա չէր մեր ստորաբաժանումից։ Նա եկավ մի այլ մեքենայով, վերցրեց պայուսակը եւ հեռացավ։ Ես փորձեցի կանգնեցնել նրան, բայց նա ասաց, որ ունի հրաման վերցնելու Մոնթեի անձնական իրերը։ Ես չգիտեի, թե ինչ անել, այդ պատճառով թույլ տվեցի նրան գնալ։ Բայց հետո, երբ ես հարցրեցի իմ հրամանատարներին այդ մարդու մասին, ոչ ոք չգիտեր, թե ով էր նա։ Այս վկայությունը շոկային է։ Եթե անծանոթ մարդ վերցրեց Մոնթեի պայուսակը, ապա ինչ եղավ այդ պայուսակի բովանդակությանը։ Արդյոք այդ մարդը վերցրեց այն նամակները, որոնց մասին խոսեց Արամը։ Արդյոք նա վերցրեց այլ փաստաթղթեր, որոնք կարող էին բացահայտել ճշմարտությունը Մոնթեի մահվան մասին։ Այս բոլոր վկայությունները, այս բոլոր փաստերը, այս բոլոր անհամապատասխանությունները ցույց են տալիս մի բան. Մոնթե Մելքոնյանի մահը չէր պատահական։ Դա եղավ պլանավորված օպերացիա, կատարված պրոֆեսիոնալների կողմից, ովքեր ուներին հստակ նպատակ՝ վերացնել Մոնթեին։ Բայց ով էր պատվիրել այդ օպերացիան։ Ով էր վճարել դրա համար։ Եվ ամենակարևորը, ինչու պաշտոնական իշխանությունները երբեք չհետաքննեցին այս բոլոր կասկածելի հանգամանքները։ Արդյոք նրանք չէին ուզում իմանալ ճշմարտությունը։ Թե նրանք արդեն գիտեին ճշմարտությունը, բայց չէին ուզում, որ հանրությունը իմանա։ Արդյոք կային մարդիկ բարձր պաշտոններում, ովքեր ներգրավված էին այս գործում։ Արդյոք նրանք օգտագործեցին իրենց ազդեցությունը, փակելու հետաքննությունը եւ թաքցնելու ապացույցները։ Այս հարցերը պահանջում են պատասխաններ, եւ հայ ժողովուրդը արժանի է իմանալ ճշմարտությունը։ Պատկերացրեք, որ դուք եք այն 12 մարդկանցից մեկը, ովքեր գիտեին ամեն ինչ Մոնթե Մելքոնյանի մասին, նրա յուրաքանչյուր քայլը, յուրաքանչյուր ռազմական պլանը, յուրաքանչյուր գաղտնի հանդիպումը, նույնիսկ այն թունելները, որոնք փորվել էին Ստեփանակերտի տակ հնարավոր էվակուացիայի համար։ Այժմ պատկերացրեք, որ պետք է ընտրություն կատարեք, պահպանել ձեր հավատարմությունը, թե փրկել ձեր կյանքը։ Հունիսի 23-ին 1993 թվականին այդ մարդիկ կատարեցին ընտրություն, որը փոխեց ոչ միայն Արցախի, այլև ողջ Հայաստանի պատմությունը։ Ովքեր էին նրանք, այդ 12 անձինք, ովքեր կազմում էին Մոնթեի ներթեի ներքին շրջանակը։ Ինչու էին նրանք ընտրված հենց այդ խումբը մտնելու համար։ Եվ ամենակարևորը, արդյոք նրանցից մեկը, միայն մեկը, կատարեց այն ընտրությունը, որը դարձավ Մոնթեի մահավճիռը։ Այս 12 մարդկանց անունները երբեք չեն հրապարակվել պաշտոնական փաստաթղթերում։ Նրանց գոյությունը հիշատակվում է միայն գաղտնի զեկույցներում, որոնք պահվում են Պաշտպանության նախարարության արխիվներում կարմիր կնիքներով եւ խիստ գաղտնի դասակարգմամբ։ Բայց մենք գտանք 3 մարդկանց, ովքեր այդ խմբի անդամներ էին, եւ այն, ինչ նրանք պատմեցին մեզ, կփոխի ձեր ողջ պատկերացումը Մոնթեի վերջին օրերի մասին։ Առաջին անդամը, որին կանվանենք Արտակ, պատասխանատու էր Մոնթեի շարժումների համակարգման համար։ Նա պետք է գիտեր, թե ուր է գնում Մոնթեն, երբ է վերադառնում, ով է ուղեկցում նրան։ Մենք ունեինք հատուկ համակարգ, ասում է Արտակը։ Նրա ձայնը դողում է 31 տարի անց։ Ամեն առավոտ ժամը 6-ին մենք հավաքվում էինք գաղտնի վայրում, ոչ թե հրամանատարական կետում, այլ մի հին տան մեջ, որը գտնվում էր Ստեփանակերտի արվարձաններում։ Այնտեղ Մոնթեն մեզ ասում էր իր պլանները այդ օրվա համար։ Բայց վերջին 2 շաբաթների ընթացքում ինչ-որ բան փոխվեց։ Մոնթեն սկսեց փոխել հանդիպումների վայրը ամեն օր։ Նա սկսեց ստուգել, թե արդյոք մեզանից ինչ-որ մեկը հետևում է նրան։ Մի անգամ նա նույնիսկ կազմակերպեց կեղծ հանդիպում, տեսնելու համար, թե արդյոք ինչ-որ մեկը կհայտնվի այնտեղ, որտեղ չպետք է լիներ։ Արտակի պատմությունը բացահայտում է Մոնթեի խորը պարանոյան վերջին շաբաթներին։ Բայց արդյոք այդ պարանոյան արդարացված էր։ Արդյոք իսկապես կար դավաճան այդ 12 հոգուց մեկը։ Երկրորդ անդամը, որին կանվանենք Սամվել, պատասխանատու էր կապի համար։ Նա վերահսկում էր բոլոր հեռախոսազանգերը, բոլոր ռադիոհաղորդագրությունները, բոլոր գաղտնագրված հաղորդակցությունները։ Հունիսի 12-ին ես ընդհատեցի մի զանգ, որը եկավ Երևանից, ասում է Սամվելը։ Զանգողը խնդրեց խոսել Մոնթեի հետ, բայց նա չասաց իր անունը։ Ես ասացի, որ Մոնթեն զբաղված է եւ հարցրի, թե ով է զանգահարում։ Մարդը լռեց մի քանի վայրկյան, հետո ասաց. «Ասա նրան, որ Մարզիլին սպասում է նրան»։ Ես հարցրի, ինչ նշանակություն ունի դա, բայց մարդը անջատեց զանգը։ Ես անմիջապես գնացի Մոնթեի մոտ եւ պատմեցի նրան այդ զանգի մասին։ Նրա դեմքը գունատվեց։ Նա հարցրեց, արդյոք ես ճանաչեցի ձայնը, բայց ես ասացի ոչ։ Հետո նա ասաց ինձ ինչ-որ բան, որը ես երբեք չեմ մոռանա։ Նա ասաց. «Սամվել,
Եթե ես գնամ մարզիլի եւ չվերադառնամ, դու պետք է իմանաս, որ այդ զանգը եղավ իմ մահավճիռը։ Ես չհասկացա այդ խոսքերի իմաստը այդ պահին, բայց հիմա ես հասկանում եմ, որ Մոնթեն գիտեր, թե ինչ է սպասում նրան մարզիլիում։ Սամբելի վկայությունը հաստատում է, որ Մոնթեն ստացավ նախազգուշացում մարզիլիի մասին 12 օր առաջ իր մահվան։ Բայց ինչու նա չխուսափեց գնալուց այնտեղ։ Ինչու նա շարունակեց իր պլանները, գիտենալով, որ դա կարող է լինել նրա վերջին ճանապարհորդությունը։ Սամվելը ասում է, որ նա փորձեց համոզել Մոնթեին չգնալ մարզիլի, բայց Մոնթեն հրաժարվեց։ Նա ասաց, որ եթե նա չգնա, ապա նրանք կգան նրա ընտանիքի մոտ Ամերիկայում, ասում է Սամվելը։ Նա ասաց, որ նա ավելի լավ է մեռնի ինքը, քան թույլ տա, որ նրա ծնողները կամ եղբայրը տուժեն։ Այդ էր Մոնթեի բնավորությունը։ Նա միշտ մտածում էր մյուսների մասին, Երբեք իր մասին։ բայց ով էր սպառնում Մոնթեի ընտանիքին։ Ով ուներ այդպիսի տեղեկություններ Ամերիկայում գտնվող նրա ընտանիքի մասին։ Եվ ամենակարևորը, ինչու էին նրանք օգտագործում այդ սպառնալիքը, ստիպելու Մոնթեին գնալ մարզիլի։ Արդյոք դա եղավ որոքայթ նրան տանելու դեպի նրա մահը։ Երրորդ անդամը, որին կանվանենք Վազգեն, պատասխանատու էր անվտանգության համար։ Նա պետք է ստուգեր բոլոր երթուղիները, բոլոր շենքերը, բոլոր մարդկանց, ովքեր մոտենում էին Մոնթեին։ Հունիսի 23-ին, մեկ օր առաջ մարզիլիի ճանապարհորդության, Մոնթեն կանչեց ինձ իր սենյակ, ասում է Վազգենը։ Նա ասաց ինձ, որ վաղը նա պետք է գնա մարզիլի, բայց նա չուզում է, որ ես ուղեկցեմ նրան։ Ես զարմացա, քանի որ ես միշտ ուղեկցում էի նրան բոլոր ճանապարհորդություններին։ Ես հարցրի ինչու, եւ նա ասաց. Վազգեն, ես չեմ ուզում, որ դու տուժես այն բանի համար, ինչ ես պետք է անեմ։ Ես չհասկացա այդ խոսքերի իմաստը, բայց ես տեսնում էի նրա աչքերում վախը։ Ոչ թե վախ իր կյանքի համար, այլ վախ մեր կյանքերի համար։ Նա ասաց ինձ, որ եթե ինչ-որ բան պատահի նրան, Ես պետք է հեռանամ Արցախից անմիջապես։ Նա ասաց, որ նույն մարդիկը, ովքեր ուզում են սպանել նրան, կարող են ուզել սպանել նաև մեզ, վկաներին։ Վազգենի վկայությունը ցույց է տալիս, որ Մոնթեն ոչ միայն գիտեր իր մահվան մասին, այլև փորձում էր պաշտպանել իր մոտակա ընկերներին։ Բայց ինչու նա չդիմեց պաշտոնական իշխանություններին։ Ինչու նա չխնդրեց օգնություն բանակից կամ ոստիկանությունից։ Պատասխանը ըստ Վազգենի կայանում է նրանում, որ Մոնթեն չէր վստահում պաշտոնական իշխանություններին։ Նա ասաց ինձ, որ սպառնալիքները գալիս են ներսից, ոչ թե դրսից, ասում է Վազգենը։ Նա ասաց, որ կան մարդիկ բարձր պաշտոններում, ովքեր ուզում են նրան հեռացնել։ Եթե նա դիմեր պաշտոնական իշխանություններին, ապա այդ տեղեկությունը կհասներ հենց այն մարդկանց, ովքեր ուզում էին նրան սպանել։ Այդ պատճառով նա որոշեց լռել եւ ընդունել իր ճակատագիրը։ Այս բացահայտումը շոկային է։ Եթե Մոնթեն չէր վստահում պաշտոնական իշխանություններին, ապա դա նշանակում է, որ նա հավատում էր, որ կոռուպցիան հասել է շատ բարձր մակարդակի։ Դա նշանակում է, որ նա հավատում էր, որ նույնիսկ բանակի կամ կառավարության ղեկավարները կարող էին ներգրավված լինել այս գործում։ Բայց արդյոք դա հնարավոր է։ Արդյոք կարող էին լինել այդպիսի մարդիկ, ովքեր պատրաստ էին դավաճանել իրենց սեփական հրամանատարին, անձնական շահերի համար։ Հիմա եկեք խոսենք այն մասին, ինչի մասին ոչ ոք չի ուզում խոսել։ Մոնթե Մելքոնյանի առողջական վիճակը վերջին ամիսներին։ Շատերը չգիտեն, բայց Մոնթեն տառապում էր լուրջ առողջական խնդիրներից։ Նրա անձնական բժիշկը, որը բուժեց նրան վերջին 6 ամիսների ընթացքում, պատմում է, որ Մոնթեն ուներ բարձր արյան ճնշում, սրտի անկանոն զարկեր եւ ուժեղ գլխացավ էր։ Նա մերժում էր հանգստանալ, ասում է բժիշկը, որին կանվանենք Արմեն։ Ես ասացի նրան, որ եթե նա չհանգստանա, նրա սիրտը կարող է դադարել աշխատել ցանկացած պահի։ Բայց նա միայն ժպտաց եւ ասաց. Արմեն, եթե իմ սիրտը դադարի աշխատել, ապա գոնե ես կմեռնեմ անելով այն, ինչ սիրում եմ։ Նա չէր վախենում մահից։ Նա վախենում էր միայն անօգուտ ապրելուց։ Բայց Արմենի պատմությունը չի ավարտվում այստեղ։ Նա պատմում է, որ Մոնթեի առողջական վիճակը սկսեց կտրուկ վատանալ հունիսի սկզբից։ Նա սկսեց կորցնել քաշը, նրա դեմքը գունատվեց, նրա ձեռքերը դողում էին, ասում է Արմենը։ Ես կատարեցի հետազոտություններ եւ հայտնաբերեցի, որ նրա արյան մեջ կա ինչ-որ անսովոր նյութ։ Ես չէի կարող հասկանալ, թե ինչ է դա, բայց ես կասկածում էի, որ Մոնթեն թունավորվում է դանդաղ։ Արմենի կասկածը շոկային է։ Արդյոք ինչ-որ մեկը փորձում էր թունավորել Մոնթե Մելքոնյանին։ Արդյոք դա եղավ մեկ այլ փորձ նրան հեռացնելու։ Արմենը ասում է, որ նա պատմեց Մոնթեին իր կասկածների մասին, բայց Մոնթեն չզարմացավ։ Նա ասաց, որ նա արդեն գիտեր այդ մասին, ասում է Արմենը։ Նա ասաց, որ նա նկատել էր, որ նրա սնունդը տարօրինակ համ ունի վերջին շաբաթներին, բայց նա շարունակեց ուտել, քանի որ նա չէր ուզում ցույց տալ, որ վախենում է։ Նա ասաց, որ եթե նրանք ուզում են նրան սպանել թույնով, ապա թող փորձեն։
բայց նա չի թույլ տա, որ վախը վերահսկի նրա կյանքը։ Այս խոսքերը ցույց են տալիս Մոնթեի անհավատալի քաջությունը, բայց նաև նրա ինքնասպան վարքագիծը։ Նա գիտե, որ նրան փորձում է սպանել, բայց նա շարունակեց ապրել իր կյանքը։ Կարծես ոչինչ չի տեղի ունենում։ Ինչու էր նա այդպես վարվում։ Արդյոք նա կորցրել էր ապրելու ցանկությունը, թե նա պարզապես ընդունել էր իր ճակատագիրը։ Արմենը ասում է, որ նա փորձեց պարզել, թե ով էր թունավորում Մոնթեին, բայց նա չկարողացավ գտնել ապացույցներ։ Մոնթեն ուտում էր նույն սնունդը, ինչ իր զինվորները, ասում է նա։ Նա խմում էր նույն ջուրը, նույն թեյը, բայց ինչ-որ կերպ թույնը հասնում էր միայն նրա սննդին։ Դա նշանակում է, որ ինչ-որ մեկը շատ մոտ էր նրան։ Ինչ-որ մեկը, ով ուներ հասանելիություն նրա սննդին ամեն օր։ Ինչ-որ մեկը, ում Մոնթեն վստահում էր։ Այս բացահայտումը մեզ հասցնում է դեպի ամենավախեցնող եզրակացությունը։ Եթե թունավորողը եղավ ինչ-որ մեկը Մոնթեի մոտակա շրջապատից, ապա դա նշանակում է, որ դավաճանը եղավ ոչ թե անծանոթ մարդ, այլ ինչ-որ մեկը, ում Մոնթեն համարում էր ընկեր։ Դա նշանակում է, որ Մոնթեն դավաճանվեց ամենավատ ձևով, ինչ սեփական մարդկանցից մեկի կողմից։ Բայց ով էր այդ մարդը։ Ով էր այդ դավաճանը, ով ամեն օր նայում էր Մոնթեի աչքերին եւ միաժամանակ դանդաղ սպանում էր նրան։ Հիմա եկեք խոսենք արխիվների մասին։ Այն փաստաթղթերի մասին, որոնք պետք է պահպանվեին, բայց անհետացան։ Այն գրառումների մասին, որոնք պետք է գոյություն ունենային, բայց ջնջվեցին։ Այն ապացույցների մասին, որոնք պետք է բացահայտեին ճշմարտությունը, բայց ոչնչացվեցին։ Մոնթե Մելքոնյանի մահից հետո պաշտոնական իշխանությունները հայտարարեցին, որ նրանք կհետաքննեն դեպքը եւ կբացահայտեն ճշմարտությունը։ Բայց այդ հետաքննությունը երբեք չտվեց իրական արդյունքներ։ Պաշտոնական եզրակացությունը եղավ Մոնթե Մելքոնյանը զոհվեց պատահական դիպուկահարի կրակոցից։ Գործը փակվեց։ Բայց ինչ տեղի ունեցավ այն փաստաթղթերի հետ, որոնք հավաքվեցին հետաքննության ընթացքում։ Ուր են այն վկայությունները, որոնք տրվեցին հետաքննողներին։ Ուր են այն բժշկական զեկույցները, որոնք կարող էին հաստատել կամ հերքել թունավորման տեսությունը։ Ուր են այն հեռախոսային գրառումները, որոնք կարող էին բացահայտել, թե ով էր զանգահարել Մոնթեին վերջին օրերին։ Նախկին հետաքննող, որը աշխատեց Մոնթեի գործի վրա, պատմում է, որ նրան հրամայվեց փակել գործը շատ արագ։ Այս մարդը, որին կանվանենք Գևորգ, ասում է, որ նա ստացավ հրաման վերևից, չփորել չափազանց խորը։ Ինձ ասացին, որ Մոնթեի մահը եղավ ողբերգական պատահար եւ որ ես չպետք է ստեղծեմ կոնսպիրացիոն տեսություններ, ասում է Գևորգը։ Բայց ես տեսնում էի, որ կան չափազանց շատ անհամապատասխանություններ։ Ես տեսնում էի, որ վկաներում էի, որ վկաների պատմությունները չեն համընկնում պաշտոնական տարբերակի հետ։ Ես տեսնում էի, որ կան փաստաթղթեր, որոնք անհետացել են։ Բայց երբ ես փորձեցի շարունակել հետաքննությունը, ինձ հեռացրին գործից։ Ինձ ասացին, որ ես չունեմ բավարար փորձ այդպիսի բարդ գործերի համար, եւ որ ավելի փորձառու հետաքննող կշարունակի գործը։ Բայց այդ հետաքննողը երբեք չշարունակեց գործը։ Գործը պարզապես փակվեց։ Գևորգի վկայությունը ցույց է տալիս, որ պաշտոնական իշխանությունները չէին ուզում իսկական հետաքննություն։ Նրանք ուզում էին արագ փակել գործը եւ մոռանալ այն։ Բայց ինչու։ Ինչ էին նրանք վախենում, որ կարող էր բացահայտվել։ Գևորգը ասում է, որ նա ունի իր սեփական տեսությունը։ Ես կարծում եմ, որ կային մարդիկ բարձր պաշտոններում, ովքեր ներգրավված էին Մոնթեի սպանության մեջ, ասում է նա։ Այդ մարդիկը չէին կարող թույլ տալ, որ իսկական հետաքննություն տեղի ունենա, քանի որ դա կբացահայտեր նրանց ներգրավվածությունը։ Այդ պատճառով նրանք օգտագործեցին իրենց ազդեցությունը, փակելու գործը եւ ոչնչացնելու ապացույցները։ Բայց ովքեր էին այդ մարդիկը։ Գևորգը չի ուզում ասել անուններ, բայց նա ասում է, որ նրանք էին շատ հզոր մարդիկ։ Նրանք ունեին կապեր կառավարության մեջ, բանակի մեջ, նույնիսկ հետախուզական ծառայություններում, ասում է նա։ Նրանք կարող էին վերահսկել, թե ինչ տեղեկություններ են հրապարակվում եւ ինչ տեղեկություններ են թաքցվում։ Եվ նրանք օգտագործեցին այդ իշխանությունը, պաշտպանելու իրենց սեփական շահերը։ Բայց ինչ տեղի ունեցավ այն փաստաթղթերի հետ, որոնք հավաքվեցին հետաքննության ընթացքում։ Գևորգը ասում է, որ նա պահեց որոշ փաստաթղթերի պատճեններ նախքան գործից հեռացվելը։ Ես գիտեի, որ ինչ-որ բան սխալ է, այդ պատճառով ես որոշեցի պահել որոշ ապացույցներ, ասում է նա։ Ես ունեմ վկաների վկայությունների պատճեններ, բժշկական զեկույցների պատճեններ, նույնիսկ հեռախոսային գրառումների պատճեններ։ Ես պահել եմ դրանք 31 տարի, սպասելով ճիշտ պահին, երբ կարող եմ բացահայտել դրանք։ Եվ ես կարծում եմ, որ այդ պահը եկել է։ Գևորգի բացահայտումը կարող է փոխել ամեն ինչ։ Եթե նա իսկապես ունի այդ փաստաթղթերը, ապա դրանք կարող են վերջապես բացահայտել ճշմարտությունը Մոնթեի մահվան մասին։
Բայց արդյոք նա պատրաստ է բացահայտել դրանք։ Արդյոք նա վախենում է հետևանքներից։ Եվ ամենակարևորը, արդյոք այդ փաստաթղթերը դեռևս գոյություն ունեն, թե դրանք նույնպես անհետացել են ժամանակի ընթացքում։ Հիմա եկեք խոսենք այն մարդու մասին, ում մասին բոլորը շշնջում են, բայց ոչ ոք չի ուզում բարձրաձայն ասել։ Գլխավոր դավաճանի մասին։ Այն մարդու մասին, ով ըստ շատերի տվեց վերջնական հարվածը Մոնթե Մելքոնյանին։ Մենք չգիտենք նրա իսկական անունը, մենք չգիտենք նրա դեմքը, բայց մենք գիտենք, որ նա գոյություն ունի կամ գոյություն ունեցավ։ Այս մարդը, ըստ վկաների, եղավ ինչ-որ մեկը Մոնթեի ամենամոտ շրջապատից։ Ինչ-որ մեկը, ում Մոնթեն վստահում էր լիովին։ Ինչ-որ մեկը, ով գիտեր Մոնթեի բոլոր պլանները, բոլոր շարժները, շարժումները, բոլոր գաղտնիքները։ Եվ այդ մարդը, ըստ վկաների, դավաճանեց Մոնթեին ամենավատ ձևով։ Նա տվեց տեղեկությունը, որը հանգեցրեց Մոնթեի մահվան։ Բայց ով էր այդ մարդը։ Ինչու էր նա դավաճանել Մոնթեին։ Եվ ամենակարևորը, ուր է նա այժմ։ Մի նախկին զինվոր, որը ծառայել է Մոնթեի հրամանատարության ներքո, պատմում է, որ նա գիտի, թե ով է այդ դավաճանը։ Այս մարդը, որին կանանենք Հայկ, ասում է, որ նա տեսավ այդ դավաճանին գործողության մեջ։ Հունիսի 22-ին, 2 օր առաջ Մոնթեի մահվան, ես տեսա մի մարդու, ով խոսում էր հեռախոսով մի անկյունում, ասում է Հայկը։ Նա չէր տեսնում ինձ, բայց ես լսեցի նրա խոսքերը։ Նա ասաց. «Այո, նա կգնա Մարզիլի 24-ին, ժամը մոտավորապես 11-ն է լինելու առավոտյան։ Նա կլինի երկրորդ մեքենայում, ոչ թե առաջինում»։ Երբ նա ավարտեց զանգը, նա շրջվեց եւ տեսավ ինձ։ Նրա դեմքը գունատվեց։ Նա հարցրեց. «Քանի ժամանակ եմ այնտեղ»։ Եվ ես ասացի. «Հենց նոր եկա»։ Բայց նա չհավատաց ինձ։ Նա սպառնաց ինձ, ասաց, որ եթե ես ասեմ ինչ-որ մեկին այն, ինչ լսեցի, ապա նա կսպանի ինձ եւ իմ ընտանիքին։ Հայկի վկայությունը շոկային է։ Եթե նա իսկապես լսեց այդ զրույցը, ապա դա նշանակում է, որ ինչ-որ մեկը տվեց Մոնթեի ճշգրիտ երթուղին եւ ժամանակը դիպուկահարին։ Դա նշանակում է, որ Մոնթեի մահը չէր պատահական։ Դա եղավ պլանավորված սպանություն։ Բայց ով էր այդ մարդը, ով խոսում էր հեռախոսով։ Հայկը ասում է, որ նա ճանաչում էր այդ մարդուն, բայց նա չի ուզում ասել նրա անունը։ Ես վախենում եմ, ասում է նա։ Այդ մարդը դեռևս ապրում է։ Նա դեռևս ունի իշխանություն եւ կապեր։ Եթե ես ասեմ նրա անունը, ես վստահ եմ, որ ինչ-որ բան վատ կպատահի ինձ կամ իմ ընտանիքին։ Բայց Հայկը համաձայնվեց տալ մեզ մի հուշում։ Այդ մարդը չէր սովորական զինվոր, ասում է նա։ Նա եղավ ինչ-որ մեկը բարձր պաշտոնում, ինչ-որ մեկը, ով ուներ հասանելիություն Մոնթեի բոլոր պլանների, եւ ինչ-որ մեկը, ով հետո դարձավ շատ հարուստ եւ հզոր։ Այս հուշումը սահմանափակում է կասկածյալների շրջանակը, բայց դա դեռևս չի բավարար նույնականացնելու դավաճանին։ Մենք փորձեցինք գտնել այլ վկաներ, ովքեր կարող էին հաստատել Հայկի պատմությունը, եւ մենք գտանք մեկին։ Մի նախկին հեռախոսային օպերատոր, որը աշխատում էր հրամանատարական կետում, պատմում է, որ նա գրանցեց մի տարօրինակ զանգ հունիսի 22-ին։ Այս կինը, որին կանվանենք Անուշ, ասում է, որ նա նկատեց, որ մի զինվոր օգտագործում էր հատուկ գիծը զանգահարելու դուրս։ Այդ գիծը պետք է օգտագործվեր միայն շտապ ռազմական հաղորդակցության համար, ասում է Անուշը, բայց այդ մարդը օգտագործում էր այն անձնական զանգի համար։ Ես լսեցի նրա խոսքերի մի մասը, եւ ես հասկացա, որ նա խոսում է ինչ-որ մեկի շարժումների մասին։ Նա ասաց. «Նա կլինի այնտեղ վաղը առավոտյան։ Համոզվեք, որ ամեն ինչ պատրաստ է»։ Ես չգիտեի, թե ում մասին է նա խոսում այդ պահին, բայց երբ ես լսեցի Մոնթեի մահվան մասին հաջորդ օրը, ես անմիջապես հիշեցի այդ զանգը։ Անուշի վկայությունը հաստատում է Հայկի պատմությունը։ Երկու անկախ վկաներ լսեցին նույն տեսակի զրույցը նույն օրը։ Դա չի կարող լինել պատահականություն։ Դա ապացույց է, որ ինչ-որ մեկը տվեց տեղեկությունը Մոնթեի մասին, բայց Անուշը ունի ավելի շոկային բացահայտում։ Նա ասում է, որ նա պահեց այդ զանգի գրառումը։ Ես գիտեի, որ ինչ-որ բան սխալ է, այդ պատճառով ես գաղտնի պատճենեցի այդ զանգի գրառումը, ասում է նա։ Ես պահել եմ այդ ձայնագրությունը 31 տարի։ Ես վախենում էի օգտագործել այն, քանի որ ես չգիտեի, թե ում կարող եմ վստահել։ Բայց հիմա ես պատրաստ եմ տալ այդ ձայնագրությունը պաշտոնական հետաքննողներին, եթե նրանք իսկապես ուզում են իմանալ ճշմարտությունը։ Այս ձայնագրությունը կարող է լինել այն ապացույցը, որը վերջապես բացահայտում է դավաճանի ինքնությունը, բայց արդյոք պաշտոնական իշխանությունները կուզեն լսել այդ ձայնագրությունը։ Արդյոք նրանությունը, արդյոք նրանք կուզեն իմանալ ճշմարտությունը, թե նրանք կշարունակեն թաքցնել այն։ Այս բոլոր վկայությունները, այս բոլոր ապացույցները, այս բոլոր բացահայտումները մեզ բերում են մեկ եզրակացության։ Մոնթե Մելքոնյանը չզոհվեց պատահական դիպուկահարի կրակոցից։ Նա սպանվեց պլանավորված օպերացիայի արդյունքում։
օպերացիա, որը կազմակերպվել էր մարդկանց կողմից, ովքեր ուներին իշխանություն, ռեսուրսներ եւ մոտիվ։ Մարդիկ, ովքեր չէին ուզում, որ Մոնթեն շարունակի իր գործունեությունը։ Մարդիկ, ովքեր վախենում էին, որ Մոնթեն կբացահայտի նրանց կոռուպցիան եւ նրանց հանցագործությունները։ Մարդիկ, ովքեր որոշեցին, որ Մոնթեն պետք է մեռնի։ Բայց ովքեր էին այդ մարդիկը։ Արդյոք մենք երբևէ կիմանանք նրանց անունները։ Արդյոք նրանք երբևէ կբերվեն արդարադատության առաջ։ Թե նրանք կշարունակեն ապրել իրենց կյանքը ազատ եւ անպատիժ, մինչդեռ Մոնթե Մելքոնյանի հիշատակը դառնում է միայն լեգենդ։ Այս հարցերը պահանջում են պատասխաններ, եւ հայ ժողովուրդը արժանի է իմանալ ճշմարտությունը։ Արդյոք դուք պատրաստ եք պահանջել այդ ճշմարտությունը։ Առաջին անգամ 35 տարվա ընթացքում մարդը, ով պատասխանատու էր Մոնթե Մելքոնյանի անձնական անվտանգության համար, վերջին 3 ամիսների ընթացքում Համաձայնվում է խոսել տեսախցիկի առջև։ Այն, ինչ նա մեզ պատմում է վերջին շաբաթների մասին, կփոխի այն ամենը, ինչ դուք կարծում եք, որ գիտեք։ Մոնթեի եւ նրա մոտակա շրջապատի միջև եղած անձնական զրույցներից, մինչև վերջին օրերի հուսահատ փախուստի պլանները, մինչև այն պահը, երբ նրանք հասկացան, որ ամեն ինչ ավարտվել է։ Բացառիկ վկայություն, որը ձեզ կպահի շնչախեղդ վիճակում։ Այս մարդը, որին կանվանենք Տիգրան, ծառայել է Մոնթեի անմիջական պահակազորում 1993 թվականի մարտից մինչև հունիս։ Նա տեսել է այն, ինչ ուրիշները չեն տեսել։ Նա լսել է այն, ինչ ուրիշները չեն լսել։ Եվ նա պահել է այդ գաղտնիքները 31 տարի, սպասելով ճիշտ պահին։ Ինչու է նա խոսում հենց այժմ։ Ինչու է նա վերջապես պատրաստ բացահայտել ճշմարտությունը։ Նա ասում է, որ նա տեսավ երազ, որտեղ Մոնթեն խնդրեց նրան պատմել ամեն ինչ։ Նա ասում է, որ նա այլևս չի կարող ապրել այդ ծանրության հետ։ Նա ասում է, որ հայ ժողովուրդը իրավունք ունի իմանալ, Թե ինչ իսկապես տեղի ունեցավ այդ ճակատագրական օրը։ Տիգրանը սկսում է իր պատմությունը հունիսի 15-ից, 9 օր առաջ Մոնթեի մահվան։ Այդ օրը Մոնթեն կանչեց նրան իր սենյակ եւ ասաց ինչ-որ բան, որը Տիգրանը երբեք չի մոռանա։ Նա նստած էր իր սեղանի մոտ, առջևում մի ծրար փաստաթղթեր, պատմում է Տիգրանը, նրա ձայնը դողում է։ Նա նայեց ինձ եւ ասաց. Տիգրան, եթե ինչ-որ բան պատահի ինձ հաջորդ 2 շաբաթների ընթացքում, ես ուզում եմ, որ դու վերցնես այս փաստաթղթերը եւ պահես դրանք անվտանգ վայրում։ Մի տուր դրանք ոչ ոքի, բացառությամբ իմ ընտանիքի անդամների։ Այս փաստաթղթերում ապացույցներ կան այն մասին, թե ով է իսկապես պատասխանատու այն ամենի համար, ինչ տեղի է ունենում այստեղ։ Տիգրանը հարցրեց, թե ինչ նշանակություն ունեն այդ խոսքերը, բայց Մոնթեն միայն ժպտաց եւ ասաց. Դու կհասկանաս ամեն ինչ, երբ ժամանակը գա։ Տիգրանը վերցրեց այդ ծրարը եւ թաքցրեց այն մի վայրում, որտեղ ոչ ոք չէր կարող գտնել։ Եվ 5 օր անց, երբ նա լսեց Մոնթեի մահվան մասին, նա հասկացավ, թե ինչու Մոնթեն տվել էր նրան այդ փաստաթղթերը։ Բայց ինչ կա այդ փաստաթղթերում։ Տիգրանը ասում է, որ նա բացեց ծրարը միայն 3 օր անց Մոնթեի մահից։ Ներսում նա գտավ 17 էջ, ձեռքով գրված Մոնթեի կողմից։ Այդ էջերում Մոնթեն նկարագրել էր ամեն ինչ, սպառնալիքները, որոնք նա ստացել էր, անունները այն մարդկանց, ում նա կասկածում էր, ապացույցները, որոնք նա հավաքել էր կոռուպցիայի եւ դավաճանության մասին։ Այդ փաստաթղթերը շոկային էին, ասում է Տիգրանը։ Մոնթեն գրել էր կոնկրետ անուններ, մարդկանց, ովքեր զբաղեցնում էին բարձր պաշտոններ կառավարությունում եւ բանակում։ Նա գրել էր, թե ինչպես այդ մարդիկը գողանում էին գումարներ, որոնք նախատեսված էին զենքի եւ սննդի համար զինվորների համար։ Նա գրել էր, թե ինչպես այդ մարդիկը վաճառում էին զենք եւ վառելիք թշնամուն։ Եվ նա գրել էր, թե ինչպես այդ մարդիկը սպառնացել էին նրան եւ նրա ընտանիքին, երբ նա փորձեց բացահայտել նրանց։ Տիգրանը ասում է, որ նա փորձեց տալ այդ փաստաթղթերը պաշտոնական իշխանություններին, բայց նրան ասացին, որ դրանք կեղծ են, Որ Մոնթեն երբեք չէր գրել այդպիսի բաներ։ Նրան սպառնացին, որ եթե նա շարունակի տարածել այդ կեղծ փաստաթղթերը, ապա նա կձերբակալվի։ Այդ պատճառով Տիգրանը լռեց եւ պահեց այդ փաստաթղթերը 31 տարի։ Բայց այժմ Տիգրանը պատրաստ է բացահայտել այդ փաստաթղթերը։ Նա ասում է, որ նա պատրաստ է տալ դրանք անկախ հետաքննողներին, լրագրողներին, ցանկացած մեկին, ով իսկապես ուզում է իմանալ ճշմարտությունը։ Ես այլևս չեմ վախենում, ասում է նա։ Ես ծեր եմ։ Ինձ մոտ չկա ընտանիք, որը կարող է տուժել, եւ ես կարծում եմ, որ Մոնթեն արժանի է, որ ճշմարտությունը վերջապես բացահայտվի։ Բայց արդյոք այդ փաստաթղթերը դեռևս գոյություն ունեն։ Արդյոք Տիգրանը իսկապես պահել է դրանք այսքան տարիներ։ Մենք խնդրեցինք նրան ցույց տալ մեզ այդ փաստաթղթերը, եւ նա համաձայնվեց։
Նա բերեց մի հին մաշված ծրար, որը փաթաթված էր պլաստիկի մեջ։ Նա բացեց այն, եւ մենք տեսանք այդ 17 էջերը, դեռնած, բայց դեռևս ընթեռնելի։ Մոնթեի ձեռագիրը հստակ էր, ամսաթվերը համապատասխանում էին, եւ անունները, որոնք նշված էին այդ փաստաթղթերում, էին իսկապես այն մարդկանց անունները, ովքեր զբաղեցնում էին բարձր պաշտոններ 1993 թվականին։ Այս փաստաթղթերը կարող են լինել այն ապացույցը, որը վերջապես բացահայտում է ճշմարտությունը Մոնթե Մելքոնյանի մահվան մասին։ Բայց Տիգրանի պատմությունը չի ավարտվում այստեղ։ Նա ունի եւս մեկ բացահայտում, որը կարող է փոխել ամեն ինչ։ Նա ասում է, որ նա գիտի, թե ով էր գլխավոր դավաճանը։ Նա ասում է, որ նա տեսավ այդ մարդուն գործողության մեջ։ Հունիսի 23-ին, մեկ օր առաջ Մարզիլիի ճանապարհորդության, ես պահակ էի կանգնած Մոնթեի սենյակի դռան մոտ, պատմում է Տիգրանը։ Ուշ գիշեր էր, մոտավորապես ժամը 2-ն էր։ Բոլորը քնած էին, բացառությամբ պահակների, եւ հանկարծ ես տեսա մի մարդու, ով մոտեցավ Մոնթեի սենյակին։ Նա չտեսավ ինձ, քանի որ ես կանգնած էի ստվերում։ Նա մտավ սենյակ առանց թակելու։ Ես լսեցի, թե ինչպես նա արթնացրեց Մոնթեին եւ սկսեց խոսել նրա հետ։ Նրանց ձայները բարձր էին, եւ ես լսեցի նրանց զրույցի մի մասը։ Այդ մարդը ասաց. «Եթե դու չգնաս Մարզիլի վաղը, ապա մենք կգնանք քո ընտանիքի մոտ Կալիֆոռնիա»։ Մոնթեն պատասխանեց. «Դու չես համարձակվի դա անել»։ Եվ այդ մարդը ասաց. «Փորձիր ինձ։ Մենք ունենք մարդկանց Ամերիկայում։ Մենք կարող ենք հասնել քո ընտանիքին ցանկացած պահի»։ Տիգրանի վկայությունը հաստատում է, որ Մոնթեն ստիպված էր գնալ Մարզիլի։ Նա չէր ուզում գնալ, բայց նա չուներ ընտրություն։ Նրան սպառնացին նրա ընտանիքով, եւ նա չէր կարող թույլ տալ, որ նրանք տուժեն։ Բայց ով էր այդ մարդը, ով սպառնաց Մոնթեին այդ գիշերը։ Տիգրանը ասում է, որ նա ճանաչեց այդ մարդուն։ Դա եղավ մի մարդ, ում Մոնթեն վստահում էր լիովին, ասում է նա։ Մի մարդ, ով եղել է Մոնթեի ներքին շրջանակի անդամ։ Մի մարդ, ով գիտեր Մոնթեի բոլոր պլանները, բոլոր շարժումները, բոլոր գաղտնիքները։ Եվ այդ մարդը դավաճանեց Մոնթեին ամենավատ ձևով։ Տիգրանը պատրաստ է ասել այդ մարդու անունը, բայց միայն պաշտոնական հետաքննության շրջանակներում։ Նա ասում է, որ նա չի ուզում, որ այդ մարդը փախչի կամ ոչնչացնի ապացույցները, նախքան հետաքննությունը սկսվի։ Բայց նա տալիս է մեզ մի հուշում։ Այդ մարդը դեռևս ապրում է Հայաստանում, ասում է նա։ Նա դեռևս ունի իշխանություն եւ ազդեցություն, եւ նա դեռևս վախենում է, որ ճշմարտությունը կբացահայտվի։ Այս հուշումը բավարար է սկսելու հետաքննությունը, բայց արդյոք պաշտոնական իշխանությունները կուզեն սկսել այդ հետաքննությունը։ Արդյոք նրանք կուզեն իմանալ ճշմարտությունը, թե նրանք կշարունակեն պաշտպանել այն մարդուն, ով դավաճանեց Մոնթե Մելքոնյանին։ Հիմա եկեք խոսենք այն մասին, ինչ տեղի ունեցավ Մարզիլիում այդ ճակատագրական օրը։ Հունիսի 24-ը 1993 թվականին Մոնթե Մելքոնյանը արթնացավ վաղ առավոտյան ժամը 5-ին։ Նրա պահակները հիշում են, որ նա այդ օրը տարօրինակ հանգիստ էր, կարծես նա արդեն ընդունել էր իր ճակատագիրը։ Նա նախաճաշեց, կարդաց մի քանի նամակներ, որոնք ստացել էր իր ընտանիքից, եւ հետո հավաքեց իր պայուսակը։ Բայց նախքան դուրս գալը, նա արեց ինչ-որ բան, որը շատերը համարում են տարօրինակ։ Նա գրեց 2 նամակ, մեկը իր ծնողներին, մյուսը իր եղբորը։ Այդ նամակներում նա ասաց, որ նա սիրում է նրանց, որ նա հպարտ է լինել նրանց որդին եւ եղբայրը, եւ որ եթե ինչ-որ բան պատահի նրան, նրանք չպետք է մեղադրեն իրենց։ Նա ասաց, որ նա ընտրել է այս ճանապարհը եւ որ նա պատրաստ է ընդունել հետևանքները։ Այդ նամակները տրվեցին նրա ընտանիքին միայն 3 շաբաթ անց նրա մահից։ Երբ նրանք կարդացին դրանք, նրանք հասկացան, որ Մոնթեն գիտեր, թե ինչ է սպասում նրան այդ օրը։ Ժամը 9 առավոտյան Մոնթեն նստեց մեքենա եւ մեկնեց դեպի Մարզիլի։ Նրա հետ էին 2 պահակներ եւ վարորդը։ Ճանապարհը տևեց մոտավորապես 1.5 ժամ։ Ըստ վկաների Մոնթեն ճանապարհին շատ քիչ էր խոսում։ Նա նայում էր պատուհանից եւ մտածում էր ինչ-որ բանի մասին։ Երբ նրանք մոտեցան Մարզիլիին, Մոնթեն հանկարծ խնդրեց վարորդին կանգնեցնել մեքենան։ Նա իջավ եւ նայեց շուրջը, կարծես փնտրոր ինչ-որ բան։ Հետո նա շրջվեց դեպի իր պահակները եւ ասաց. «Եթե ինչ-որ բան պատահի ինձ, դուք պետք է անմիջապես հեռանաք այստեղից։ Մի փորձեք փրկել ինձ։ Պարզապես փախեք եւ պատմեք ամեն ինչ տեսաք»։ Պահակները չհասկացան այդ խոսքերի իմաստը այդ պահին, բայց նրանք խոստացան կատարել Մոնթեի հրամանը։ Հետո Մոնթեն նորից նստեց մեքենա եւ նրանք շարունակեցին իրենց ճանապարհը։ Ժամը 11:10 նրանք հասան այն վայրը, որտեղ Մոնթեն պետք է ստուգեր ճակատային դիրքերը։ Մոնթեն իջավ մեքենայից եւ սկսեց քայլել դեպի դիրքերը։ Նրա քերը նրա պահակները հետևում էին նրան մոտավորապես 10 մետր հեռավորությունից։ Եվ հենց այդ պահին, երբ Մոնթեն քայլում էր բաց տարածքով,
մի կրակոց հնչեց։ Ըստ պաշտոնական տարբերակի կրակոցը եկավ ադրբեջանական դիրքերից, մոտավորապես 500 մետր հեռավորությունից, բայց ըստ վկաների կրակոցը հնչեց շատ ավելի մոտից։ Մի պահակ, որը ներկա էր այնտեղ, ասում է, որ նա լսեց կրակոցը եւ անմիջապես հասկացավ, որ այն եկավ ոչ թե հեռվից, այլ շատ մոտիկից, գուցե 200 մետր հեռավորությունից։ Ձայնը չափազանց բարձր էր լինելու 500 մետր հեռավորությունից, ասում է նա, եւ ավելին, կրակոցը եկավ այնպիսի անկյունից, որը անհնար էր ադրբեջանական դիրքերից։ Այս վկայությունը հակասում է պաշտոնական տարբերակին եւ բարձրացնում է նոր հարցեր։ Եթե կրակոցը եկավ ավելի մոտիկից, ապա դա նշանակում է, որ դիպուկահարը գտնվում էր հայկական կողմում, ոչ թե ադրբեջանական։ Մոնթեն ընկավ գետին անմիջապես կրակոցից հետո։ Նրա պահակները վազեցին նրա մոտ եւ փորձեցին տեղափոխել նրան անվտանգ վայր, բայց արդեն ուշ էր։ Գնդակը խփել էր Մոնթեի գլխին եւ նա կորցրել էր գիտակցությունը։ Նրանք փորձեցին տեղափոխել նրան հոսպիտալ, բայց Մոնթեն իր ճանապարհը ավարտեց դեռ ճանապարհին։ Նրա վերջին խոսքերը, ըստ մի պահակի, եղան «Պատմեք ճշմարտությունը»։ Հետո նա փակեց իր աչքերը եւ այլևս չբացեց դրանք։ Մոնթե Մելքոնյանը, այդ լեգենդար հրամանատարը, ով վերապրել էր տասնյակ ճակատամարտերի, ով պայքարել էր աշխարհի տարբեր անկյուններում, ով դարձել էր հայ ժողովրդի հերոսը, իր ճանապարհը ավարտեց 37 տարեկանում, մի անհայտ դիպուկահարի կրակոցից։ Բայց արդյոք այդ դիպուկահարը իսկապես անհայտ էր։ Արդյոք նա իսկապես ադրբեջանցի էր։ Թե նա եղավ ինչ-որ մեկ այլ, ինչ-որ մեկը, ով վարձվել էր սպանելու Մոնթեին։ Այս հարցերը մնում են առանց պատասխանի, բայց մի բան հստակ է. Մոնթե Մելքոնյանի մահը չէր պատահական։ Դա եղավ պլանավորված սպանություն, կատարված մարդկանց կողմից, ովքեր ուներին հստակ նպատակ եւ հստակ մոտիվ։ Բայց ինչ տեղի ունեցավ անմիջապես Մոնթեի մահից հետո։ Ըստ վկաների, երբ լուրը հասավ Ստեփանակերտ, ողջ քաղաքը սուգի մեջ էր։ Զինվորները լացում էին։ Մարդիկ փողոցներում չէին կարող հավատալ, որ Մոնթեն այլևս չկա։ Բայց ավելի տարօրինակ էր այն, ինչ տեղի ունեցավ պաշտոնական մակարդակում։ Մոնթեի մահը հայտարարվեց որպես հերոսական զոհ պատերազմում։ Նրան տրվեցին բարձրագույն պարգևները, նրա անունը դարձավ լեգենդ։ Բայց ոչ ոք չխոսեց այն կասկածելի հանգամանքների մասին, որոնք շրջապատում էին նրա մահը։ Ոչ ոք չհարցրեց, թե ինչու Մոնթեն գնաց Մարզիլի այդ օրը, երբ նա գիտեր, որ դա վտանգավոր է։ Ոչ ոք չհարցրեց, թե ինչու դիպուկահարը կարողացավ այդքան ճշգրիտ կրակել։ Ոչ ոք չհարցրեց, թե ինչու Մոնթեի անձնական փաստաթղթերը անհետացան։ Ամեն ինչ արագ փակվեց, եւ Մոնթեի մահը դարձավ պարզապես մեկ այլ ողբերգություն պատերազմի ժամանակ։ Բայց որոշ մարդիկ չմոռացան։ Որոշ մարդիկ շարունակեցին հարցնել, որոշ մարդիկ շարունակեցին փնտրել ճշմարտությունը։ Եվ դանդաղ, շատ դանդաղ ապացույցները սկսեցին հայտնվել։ Վկաները սկսեցին խոսել, փաստաթղթերը սկսեցին հայտնաբերվել, եւ պատկերը սկսեց դառնալ ավելի հստակ։ Այժմ 31 տարի անց մենք ունենք բավարար ապացույցներ ասելու համար, որ Մոնթե Մելքոնյանի մահը չէր պատահական։ Մենք ունենք վկաներ, ովքեր տեսան դավաճանին գործողության մեջ։ Մենք ունենք փաստաթղթեր, որոնք ցույց են տալիս կոռուպցիան եւ դավաճանությունը բարձր մակարդակում։ Մենք ունենք ձայնագրություններ, որոնք հաստատում են, որ ինչ-որ մեկը տվեց տեղեկությունը Մոնթեի մասին։ Եվ մենք ունենք Մոնթեի սեփական խոսքերը, գրված նրա սեփական ձեռքով, որոնք բացահայտում են, թե ինչ իսկապես տեղի էր ունենում։ Այս բոլոր ապացույցները միասին ստեղծում են մի պատկեր, որը հստակ ցույց է տալիս. Մոնթե Մելքոնյանը սպանվեց մարդկանց կողմից, ում նա վստահում էր, մարդկանց կողմից, ովքեր պետք է պաշտպանեին նրան, բայց փոխարենը դավաճանեցին նրան։ Հիմա եկեք խոսենք այն մասին, ինչ տեղի ունեցավ Մոնթեի մահից հետո։ Նրա մարմինը տեղափոխվեց Երևան եւ թաղվեց Եռաբլուրում, հայ հերոսների գերեզմանատանը։ Հազարավոր մարդիկ եկան հարգանքի տուրք մատուցելու նրան։ Նրա ծնողները ժամանեցին Ամերիկայից եւ տեսան իրենց որդուն վերջին անգամ։ Նրա եղբայրը, Մարկարը, որը նույնպես մասնակցել էր Արցախյան պատերազմին, խոստացավ շարունակել Մոնթեի գործը։ Բայց ամենակարևորը, հայ ժողովուրդը կորցրեց մի մարդու, ով կարող էր փոխել պատմությունը։ Մոնթեն ուներ տեսլական, ինչպես ավարտել պատերազմը հայկական հաղթանակով։ Նա ուներ պլան, ինչպես կառուցել ուժեղ եւ անկախ Արցախ։ Նա ուներ կարողություն միավորել մարդկանց եւ ոգեշնչել նրանց, բայց այդ ամենը կորավ այդ մի կրակոցով Մարզիլիում։ Եվ հայ ժողովուրդը մնաց առանց իր ամենաշնորհալի հրամանատարի։ Պատերազմը շարունակվեց եւս 1 տարի Մոնթեի մահից հետո։ 1994 թվականի մայիսին ստորագրվեց հրադադար, որը դադարեցրեց ակտիվ մարտական գործողությունները։ Հայկական կողմը վերահսկում էր Լեռնային Ղարաբաղը եւ շրջակա տարածքները,
Դա համարվում էր հայկական հաղթանակ։ Բայց շատերը հավատում են, որ եթե Մոնթեն կենթանի մնար, հաղթանակը կլիներ ավելի ամբողջական, խաղաղությունը կլիներ ավելի կայուն, եւ Արցախի ապագան կլիներ ավելի անվտանգ։ Մոնթեի մահից հետո նրա ընկերները եւ զինվորները փորձեցին շարունակել նրա գործը։ Նրանք ստեղծեցին հիմնադրամներ նրա անվամբ, նրանք կառուցեցին հուշարձաններ նրա հիշատակին, նրանք պատմեցին պատմություններ նրա քաջության եւ խելացիության մասին, բայց ոչինչ չէր կարող փոխարինել Մոնթեի ինքը, ոչինչ չէր կարող լրացնել այն դատարկությունը, որը նա թողեց իր մահով։ Այժմ 31 տարի անց Մոնթե Մելքոնյանի անունը դեռևս հիշվում է Հայաստանում եւ Արցախում։ Փողոցներ են անվանվել նրա անունով, դպրոցներ են անվանվել նրա անունով, երեխաներ են անվանվել նրա անունով, բայց ամենակարևորը նրա պատմությունը դեռևս ոգեշնչում է նոր սերունդներին։ Երիտասարդները կարդում են նրա մասին եւ երազում են դառնալ նման նրան։ Նրանք ուզում են լինել քաջ, խելացի, նվիրված իրենց ժողովրդին։ Բայց նրանք նաեւ պետք է իմանան ճշմարտությունը։ Նրանք պետք է իմանան, որ Մոնթեն ոչ միայն հերոս էր, այլև զոհ դավաճանության, կոռուպցիայի եւ իշխանության համար պայքարի։ Նրանք պետք է իմանան, որ Մոնթեի մահը կարող էր կանխվել, եթե այն մարդիկը, ում նա վստահում էր, չդավաճանեին նրան։ Եվ նրանք պետք է իմանան, որ այդ դավաճանները դեռևս չեն պատժվել, որ նրանք դեռևս ապրում են իրենց կյանքը, ազատ եւ անպատիժ։ Բայց արդյոք դա միշտ այդպես կմնա։ Արդյոք այդ դավաճանները երբևէ կբերվեն արդարադատության առաջ։ Արդյոք հայ ժողովուրդը երբևէ կիմանա ամբողջ ճշմարտությունը Մոնթե Մելքոնյանի մահվան մասին։ Այս հարցերը մնում են բաց։ Բայց մի բան հստակ է. ճշմարտությունը չի կարող թաքնված մնալ հավերժ։ Վաղ թե ուշ այն կբացահայտվի։ Վաղ թե ուշ այն մարդիկը, ովքեր պատասխանատու են Մոնթեի մահվան համար, կբերվեն արդարադատության առաջ։ Եվ վաղ թե ուշ հայ ժողովուրդը կստանա այն պատասխանները, որոնք այն արժանի է։ Մինչ այդ մենք կարող ենք միայն հիշել Մոնթե Մելքոնյանին որպես հերոս, որպես ազատամարտիկ, որպես մարդ, ով տվեց իր կյանքը իր ժողովրդի համար։ Եվ մենք կարող ենք շարունակել պայքարել ճշմարտության համար, ինչպես Մոնթեն պայքարեց իր ողջ կյանքում։ Մոնթե Մելքոնյանի պատմությունը չի ավարտվում նրա մահով։ Նրա ժառանգությունը շարունակվում է ամեն օր, ամեն անգամ, երբ մի երիտասարդ հայ որոշում է պաշտպանել իր հայրենիքը, ամեն անգամ, երբ մի մարդ որոշում է կանգնել ճշմարտության համար, ամեն անգամ, երբ մի ժողովուրդ որոշում է չհանձնվել իր թշնամիներին։ Մոնթեի ոգին ապրում է այդ բոլոր մարդկանց մեջ։ Եվ այդ ոգին երբեք չի մեռնի, քանի դեռ կան մարդիկ, ովքեր հավատում են արդարությանը, ազատությանը եւ իրենց ժողովրդի իրավունքներին։ Բայց մենք նաեւ պետք է հիշենք, որ Մոնթեն զոհ եղավ ոչ միայն պատերազմի, այլև դավաճանության։ Եվ մենք պետք է համոզվենք, որ այդպիսի դավաճանություն երբեք այլևս չկրկնվի։ Մենք պետք է ստեղծենք համակարգ, որտեղ կոռուպցիան եւ դավաճանությունը չեն կարող ծաղկել։ Մենք պետք է ստեղծենք հասարակություն, որտեղ ճշմարտությունը գնահատվում է ավելի, քան իշխանությունը կամ գումարը։ Եվ մենք պետք է ստեղծենք ապագա, որտեղ հերոսները պաշտպանվում են, ոչ թե դավաճանվում։ Ինչպես մենք կարող ենք դա անել։ Առաջին քայլը պարզ է, մենք պետք է պահանջենք ճշմարտությունը։ Մենք պետք է պահանջենք, որ պաշտոնական իշխանությունները վերաբացեն Մոնթե Մելքոնյանի գործը եւ կատարեն իսկական հետաքննություն։ Մենք պետք է պահանջենք, որ բոլոր ապացույցները, որոնք թաքնված են կամ ոչնչացված են, վերականգնվեն եւ հրապարակվեն։ Մենք պետք է պահանջենք, որ բոլոր վկաները, ովքեր վախենում են խոսել, ստանան պաշտպանություն եւ կարողանան պատմել իրենց պատմությունները։ Եվ մենք պետք է պահանջենք, որ այն մարդիկը, ովքեր պատասխանատու են Մոնթեի մահվան համար, բերվեն արդարադատության առաջ, անկախ նրանց պաշտոնից կամ ազդեցությունից։ Սա չի լինի հեշտ։ Չկլինեն մարդիկ, ովքեր կփորձեն կանգնեցնել մեզ։ Կլինեն մարդիկ, ովքեր կասեն, որ մենք պետք է մոռանանք անցյալը եւ շարժվենք առաջ։ Բայց մենք չենք կարող մոռանալ։ Մենք չենք կարող շարժվել առաջ առանց իմանալու ճշմարտությունը։ Քանի որ եթե մենք մոռանանք Մոնթե Մելքոնյանի պատմությունը, մենք ռիսկ ենք անում կրկնել նույն սխալները։ Հարգելի հեռուստադիտողներ, եթե դուք հետևել եք այս ողբերգական պատմությանը մինչև վերջ, գրեք մեկնաբանություններում, թե որ քաղաքից եք։ Մեզ համար կարևոր է իմանալ, թե որտեղ է Մոնթե Մելքոնյանը դեռևս հիշվում։ Եվ բաժանորդագրվեք ալիքին, չբաց թողնելու ճշմարտությունը պատմության կուռքերի մասին։